ժողովուրդ, այնպես որ ձայնագրությունը ընթացքի մեջ է։ Վերջում կուղարկենք բոլորին։ Անջան, երկու տող, հա, եթե ես կարող եմ, նախ շատ շնորհակալություն ան, որ կազմակերպեցիր ես հանդիպումը շատ ուրախ եմ որ իրոք կարող եմ վերջապես խոսել բոլորի հետ, որովհետև մենք խնդիրներ ենք ունեցել համակարգերի հետ ու մենք բարձեցինք Անջան, իրոք շնորհակալություն, որովհետև ամենաառաջինը դու արձագանքեցիր, մենք չգիտենք, չենք կարողանում ոչ մի կերպ կապնվենք, մի խոսքով։ Հիմա ես գիտեմ, որ ամեն ինչ կարգավորված է։ Տեխնիկական հարցերը դուք կլուծեք, Անջան։ Հիմա երկու բառ ուզում եմ ասեմ մեր աղջիկներին, գործակալներին, որ գիտեն, Լյուֆտանզայի էքսպերտում գրանցված է, երեխեք, ով գրանցված չթող ինձ տեղեկացնի, որովհետև բոլոր նորությունները էքսպերտով գալիս են։ Բայց քանի որ մեր չվերթը գիտեք, հետաձգել ենք մինչև հունիսի 1-ը։ Այս դրությամբ, չգիտենք հետագայում ինչ կլինի, եթե հարցումներ կան, եթե դուք զգում եք, որ նոր request-ներ կան, հա երեխեք, ճամփորդություններ կան, ինձ տեղյակ պահեք, որովհետև մենք update ենք անում, որ հասկանանք մեր շուկայում ինչա կատարվում։ Այս պահին ես ինչքան հասկացա, շատ low demand է, որովհետև հարցումներ չկան, տոմսեր չկան, sales-երը տեսնում եմ, ափսոս։ Բայց ինչևէ երեխեք, հունիսի 1-ով ես պետք է գոնե հասկանամ, որ մերոնց տեղյակ պահեմ։ Այս դրությամբ երեխեք, մենք գիտեք, տոմսերը refund չենք կարող անել։ Refund թույլ տալիս ենք, բայց սիստեման թույլ չի տալիս, անջատված է։ Երբ կմիացնեն, ոչ մեկ չգիտի, ես էլ չգիտեմ։ Ինձ պետքա տեղեկացնեն, ամեն դեպքում չեմ կարծում, որ մայիսին կմիացնեն, չեմ կարծում, դրա համար բոլոր ուղղորդները, որ ուզում են refund անեն, երեխեք ձեզ մոտ պահեք, cancel արեք բոլոր չվերթները, եթե այնտեղ available է։ PNR-ում մտցրեք memo segment ու սպասեք երեխեք, երբ որ սիստեման միացնի։ Մեզ մոտ, քանի որ non-BSP country է, մենք ուղարկում ենք NAMAC, երեխեք ուղարկում ենք call center, support, agent support-ին ուղարկում ենք ու սպասում եք իրանք ձեզ կպատասխանեն, լավ։ Մյուս տարբերակը change-ն է, երեխեք, որ կարող եք change անել, այստեղ մի քիչ զգուշ եղեք։ Մենք երկու բացառություն ունենք երեխեք TVP ticket waiving policy 2011 դա այն տոմսերն են որոնք դուրս են գրվել մինչև 19 ապրիլ 2011 երեխեք այդ տոմսերին մենք թույլ ենք տալիս որ դուք reissue անեք մինչև մյուս տարի մինչև ապրիլի վերջ 21 թիվ բայց ի նկատի ունեցեք մի բան եթե ձեր ուղևորը փոխելու է տոմսը մինչև դեկտեմբերի վերջ այս տարի յուրաքանչյուր ուղևորին մենք տալիս ենք 50 եվրո discount ու յուրաքանչյուր reissue ticket-ի համար դուք որպես agent ստանալու եք 10 եվրո բոնուս բայց անպայման PNR-ի մեջ մուտքագրեք SSR others element-ը անպայման եթե դա չլինի չեն կարողանա մոնիտորինգ անել երեխեք չեն կարողանա տեսնել որ դուք reissue եք արել ու դուք չեք կարողանա գումար ստանալ Others-ով ինչն է մուտքագրվում это TWP հա SSR others TVP 2011 եթե դուրս է գրվել մինչև 2020 թիվ 19 ապրիլ ու եթե 19-ից այսը անպայման նշեք երեխեք մենք ունենք նաև բացառություն 2012 դա այն տոմսերի համար է որ դուրս է գրվել ապրիլի 20-ից մինչև մայիսի 15 դուրս կգրվի այդ հատվածի տոմսերի բացառությունը լինելու է TVP 2012 բայց երեխեք այդ Lufthansa էքսպերտով եկել է ուշադիր եղեք այդ դեպքում 50 եվրո չի տրվելու կտրվի միայն այն դեպքում եթե flight-ը cancel է եղել եթե flight-ը cancel չի եղել դուք կարող եք տոմսը փոխել նույն պայմաններով penalty fee չեք վերցնում բայց discount 50 եվրո չի լինի եթե flight-ը cancel չի եղել հուսով եմ պատկերացրեցիք երեխեք եթե ինչ-որ հարցեր լինեն դուք գրեք ես ձեզ գրավոր կպատասխանեմ բայց Lufthansa էքսպերտն է միշտ update անում իսկ ինչ վերաբերվում է 2011-ին այսինքն այն տոմսերը որ մինչև 19 ապրիլ է դուրս գրվել հա անջան եթե այն տոմսերը այ որ դուրս է գրվել 2020-ը մինչև ապրիլի 19-ը ու flight-երը կամ cancel են եղել կամ նույնիսկ cancel չեն եղել Նայեմ, որ ես ես ասացի երեխեք, յուրաքանչյուր ուղևորին 50 եվրո դիսկաունտ է լինում ու պլյուս 10 եվրո յուրաքանչյուր reissue ticket-ի համար։ Շատ լավ է։ Սիստեման երեխեք, Amadeus-ն է Saber-ն էլ արդեն գիտենք, որ աշխատում։ Հա, Անջան, հիմա եթե ինչ-որ հարցեր կան, ես չգիտեմ, արդեն եթե ինչ-որ ավելի բան կա հարցեր ունեք երեխեք, կարող եք տալ, քան ես գծի վրային, որտեղ 10 րոպեից պետք է դուրս գամ։
Ձեզ պատասխան եմ։ Հարցեր նոնային ժողովուրդ, տեխնիկա հարց։ միանգամից ասեմ, որ տեխնիկապես այդ 50 եվրոյի ռիֆանդը սեյբրում, ես այսօր կակրած ցույց եմ տալու, այսինքն մենք այսօր ձեզ հետ նայելու ենք ոնց է տարվում, ոնց է ձևակերպում EMD-ի վրա եւ այլն։ Եթե հարցեր ունեք նոնային, խնդրում եմ Անի ջան, բարև ձեզ, բարև նոնա ջան։ Ուզում եմ ճշտել 23 մայիսի համար տոմսեր ունենք Մոսկվա Ցյուրիխ դուրս գրված Lufthansa-ի վրա։ Դուրս էր գրվել նոյեմբերին։ Ես այսօր նայել եմ արդեն UN ա եղել։ Հիմա դրա ֆորմուլա դնենք, ինքը հաստատ վիզա չուներ։ Ինչ որ այնտեղ Սարևնավանի պիտի լիներ Ժնևում, դրա համար ենք դեր գրել։ Հիմա այս տոմսը հավանական է, որ հետ պիտի վերադասվի։ Դա կարող ենք նամակով ընդհանրապես ուղարկել ու սպասել, հա, որտեղ փոխելը չեմ կարծում էլ անում։ Նամակով ուղարկում եք, հա։ Նայեք, նամակով ուղարկում եք, սպասում եք, իրենք նամակով միանգամից կգրեն, որ սա բանը անջատված է, ավելի ուշ դարի ֆան կարվի։ Դուք ձեզ մոտ անպայման պահեք այդ բոլոր տոմսերը, որտեղ հնարավոր Չի լսվում։ նոն ձայնը գնաց, չի հիշել։ Չլսվեց։ մի պահ ձայնը ոնց որ անջատվեց, մի հատ նորից կասես նոն ջան։ Ու PNR-ի մեջ որպեսզի տոմսը լինի, alive լինի, որպեսզի տոմսը լինի, alive լինի։ Հա, ունի սեյբրոն ուրիշ ձև ամոթնում։ Լսվում է հիմա։ Հա, լսվում է։ Լսում եք ինձ։ Հա, լսվում է։ Լսվում է։ Ահա, լսվում է։ Նայեք, կրկնում։ Խնդիր չի, կրկնում։ Նայեք, բոլոր լավ, կրկնում եմ։ Բոլոր տոմսերը, որ ուղևորներ չեն ցանկանում կամ չեն կարող հետաձգել, մինչև նույնիսկ մյուս տարի, բոլորը պահեք ձեզ մոտ, նամակով ուղարկեք LH բանին, support-ին, agent support։ Իրենք ձեզ անպայման հենց որ սիստեման միացվի, refund-ի սիստեման պետք է անպայման միացնեն։ Իրենք արդեն refund կանեն կամ նույնիսկ դուք կարող եք refund անել։ Սպասելու ենք մինչև որ սիստեման միացվի, միայն դա կարող եմ ասել։ Կարևորը դուք ինձ լսեցիք։ Հա, լսեցինք։ Կարևորը memo segment-ը լինի, այդ այսօր Saber-ում էլ ցույց կտամ ոնց է մուտքա գրվում։ Մեկ էլ նոն կարող եմ խնդրել քեզ chat-ում այդ mail-ի հասցեն նավսյակի գրես, այն մարդիկ ովքեր չունեն ունենան։ Այո, շատ ճիշտ է, շատ ճիշտ է։ Եթե քեզ հարմար է chat-ում, հա, chat հատվածը։ Հա, իհարկե անջան։ Հա, եթե Իհարկե անջան, հեսա մի րոպե, անջան, մի րոպե։ Հա, թող ով Խնդիր չի, հեսա ես մի հատ կտնեմ mail-ը։ Okay։ Ով չունի, chat-ում նոնան հիմա կթողնի այդ email հասցեն, կունենաք ձեզ մոտ գրեք, գրանցեք, որպեսզի հետո կարողանաք ձեր refund-ների համար դիմել։ Շատ լավ Անի ջան, շատ ճիշտ առաջարկեցիր, շատ նորմալ է։ Հեսա այդ սեգմենտներ կդնենք, մեջը կսպասենք։ Շատ Շնորհակալություն։ ով էլ ինչ հարցեր ունի նոնային։ Մի վարքյան անջան, հեսա ես գտնեմ։ Հա, դու գտի, տեսնենք էլ ով ինչ հարցեր ունի, եթե ունեն թող քեզ հարցերը տան, հաշվի առեք, որ նոնան շատ քիչ ժամանակ ունի, ժողովուրդ, երկար չի կարողանա պատասխանել, դա համար Շատ ափսոս երեխեքա, ինձ մոտ ուրիշ հանդիպում էլ կա ցավոք սրտի, անջան, հիմա գտնեմ ինձ մոտ գերմաներեն է գրված, ուզում եմ տեսնեմ որտեղ է բանը, չէ։ Շատ լավ, մինչև դու գտնես, մի վար։ Լենան հարց ունի, ես Լենային unmute անեմ, շատ լավ, հիմա Լեն ջան unmute եմ անում ձեզ։ Լեն ջան, կարող եք խոսալ։ Անջան, ես եմ Լենան։ Հա, դու ես, լավ։ Լենան չի, ես եմ իրականում Իրանով եմ, Մարնա։ Okay, Մարջան։ Անջան, ներևած ես ուղարկիր mail-ը։ Անջան, կներես, mail ուղարկել եմ, տեսնում եք։ Մի վարքան մի Այո, տեսանք, այո։ Տեսնում ենք mail-ը, նոն ջան։ Շատ լավ։ Հիմա մի հատ էլ հարց ունի Մարջան հարցը դուր։ Նոնջան, մի հատ պրոստը ապահովության համար, եթե մեր չվերթը հուլիսի վերջա, ռեյսը քենսել արված չի, նորից մենք իրավունք ունենք փոխել այդ ասած պայմաններով, հիմա հաշկայ է այդ ռեյսերը։ Տոմսը երբ է դուրս եկել։ 13-ը հունվար է դուրս գրվել տոմսը։ Այո, բոլոր տոմսերը միջև 19 ապրիլ, լինի դա cancel, լինի ոչ cancel, կարող եք reissue անել, այո։ Շատ լավ, շատ լավ։ Եվ նոնջան, մի հատ է հարց ունեմ, հետադարձը ուղևորից պրյամոյ Բրուսելսկյով է գրված ձեր ստոկի, կարող եմ ձեր ռեյսերով փոխարինել։ Իհարկե, կարող եք, այո։ Շնորհակալություն։ Ջան, կարասան մյուտ։ Okay։ Այդտենց անում ենք, որ իրար չխանգարենք զուտ, մյուտ անեմ, Լուսինեն հարց ունի։ Լուսինե ջան, դու կակրած միացված է ձեր միկրոֆոնը, կարող եք հարցը տալ։ Լուսինե, չի լսվում։
Չենք լսում, կարող է գրեք չաթում։ Ուզեք գրեք, ես կարդամ հարցը, եթե որտեվ չենք լսում, հարցը երևի տենց ավելի ճիշտ կլինի, ուզում եք գրեք, ես եթե ինձ լսում եք, հարցը UN ա եղել բոլոր եթե OS-ի ստոկի վրա գրված տոմսեր են, UN ա եղել բոլոր սիգմենտները, okay։ Պետք է Տոմսի վաճառքը, Հա, կարևորը Լուսինե ջան, երբ է վաճառվել տոմսը, կասեք երբ է վաճառքի օրը։ Մարտին։ Okay, եթե մարտին է վաճառվել, մինչև ճիշտ հասկացա, չէ՞, դեկտեմբերի 31-ը ներառյալ չվերթների վրա կարող եք փոխել։ Այո, աջան, մինչև այո։ Կարող են մինչև մյուս տարի փոխել, բայց մյուս տարի եթե փոխեն 50 եվրո դիսկաունտ ուղևորը չի ստանա։ Հասկանալի է, մինչև դեկտեմբերի 31-ը, հա, փոխվում է, նաև դիսկաունտը կիրառվում է։ Օգոստ 31-ը հարցնում է Լուսինեն, չգիտեմ այդ որտեղ եք Լուսի ջան կարդացել, բայց պամոմը ես եմ էքսպերտում կարդացել, որ մինչև տարվա վերջ չվերթների վրա կարելի է փոխել, հեսա կակրած զուգահեռ կփորձեմ էքսպերտը բացել, այնտեղ միասին նայենք, հա։ Բայց մի բան կուզենայի ավելացնել, աջան, կնեք անպայման երեխեք, եթե ուղևորի տոմսի որոշումը երբ է թռնելու, հա, որոշում եթե կայացնի, պետք է տոմսը ռիբուկ արվի մինչև օգոստոսի 31-ը։ Ամբողջ գործողությունները պետք է արվի։ Հա, օգոստոսի 31, այսինքն ուղևորը որոշում է սեպտեմբերին ճամփորդի, դուք օգոստոսին արդեն պետք է reissue UMD-ին տաք։ Всё, հասկանալի է, դրա հետ դա երևի նկատի ունեին աղջիկները, այսինքն մինչև օգոստոսի 31-ը գործողությունը պետք է արվի անպայման, բայց ծավալները կարող են լինել մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ, եթե ուզում ենք դիսկաունտ կիրառել, եթե չէ, մյուս տարին կարող է մինչև ապրիլի վերջ։ Okay, 50 եվրոից բացի ագենտի համար կար 10 եվրո, իսկ եթե 10 եվրոն կա մյուս տարվա համար հարցնում են։ Կա, 10 եվրոն կա, այո։ 10 եվրոն կա մյուս տարվա համար։ Բայց անպայման SSR others մուտք կանեն PNR-ի մեջ։ Անպայման SSR others-ը չենք մոռանում, աղջիկներ, ոնց որ ասեց Նոնան։ Okay, Լուսնի հարցին էլ պատասխանեցինք։ Так, Լիլիթը հարցում մենք ունենք, մեկ անգամ change ա եղել, եւս մեկ անգամ որ change անենք, արդեն անվճար են, նշենք, որ առաջին change-ը վճարել ենք։ Կարծում եմ նշանակություն չունի, չէ՞, եթե admin-ը, եթե admin-ը միանշանակ, եթե չվերթի cancel-ը, բազմիցս անգամ կարող եք change անեք անվճար։ Okay, նույնիսկ եթե admin-ը չի ու դուրս է գրված մինչև ապրիլի։ Եթե մեկ անգամ չեն արել, եթե admin-ը չի եղել ու մեկ անգամ արդեն չեն արել։ Հա, okay։ Դրա համար առաջարկում ենք բաց թողնել մինչև օգոստոսը, որպեսզի հստակ իմանան, որպեսզի չփոխեն, ստիպված հետո երկրորդ անգամ արդեն փաստարած չկանգնեն։ Հետագայում գուցե դա քննարկեն, բայց այս պահին first rebooking-ն է անվճար։ Հասկանալի է։ Ֆիքսեք ժողովուրդ, first rebooking-ն է անվճար։ Ինձ էլ թվում է, որ ավելի եթե կողմը հաշված չի ուղևորը, ավելի լավ է այդ memo segment-ը մտցնեք ու պահեք ձեր ոնց որ ամրագրումը։ Հետո նոր կողմ։ Իհարկե 3 ամիս կունենա ժամանակ։ Հա, Լուսնե ջան հարցը գրեք։ Լուսնեն հարցական։ Կարամ խոսամ։ Դավայ խոսա, իհարկե, վանցան։ Ճիշտ ասած, Նոնա ջան, նախ բարև ձեզ։ Մի հարց էլի սենց ես նույն Lufthansa Group-ից այդ բրյուսելսկի ավիաուղիներով տոմս ունեմ գրված, բայց հենց բրյուսելյան ավիաուղիների ստոկի վրա։ Ճիշտ ասած մենք դիմել ենք իրենց, սենց մի հարց refund-ի հետ կապված։ Ինձ պատասխանել են, որ refund ուղևորը եթե ցանկանում է տուգանքով, միանշանակ կարանք անենք տուգանքով, բայց քանի որ չվերթը cancel է։ Իրանք նույն այդ ժամկետը ինձ առաջարկել են մինչև օգոստոսի 31-ը, որ որոշում կայացնի ուղևորը։ Ես հիմա այդ տուգանքի հետ կապված հարցն եմ էլի ուզում հստակեցնեմ, որպես Lufthansa Group-ի ավիաուղել հետ ասենք Բրյուսելսկին, տուգանքը արդյոք կարող է կամպանիան վերցնի, թե ոչ։ Ոչ թե կարող է, այսինքն իրավունք ունի, թե չէ։ Մի բան, flight-ը cancel է եղել Brussels-ից։ Flight-ը cancel է եղել, ինձ ճիշտ ասած դա Armwings-ին դիմաց տոմս է, իրանք են որ գրել։ Հա, հասկանալի է։
Եթե cancel է եղել, իրենք չեն կարող, որովհետև according to արդեն cancel flights, հա, involuntary է լինում։ Այս դեպքում այս բոլոր բացառությունները ընդհանրապես այս տոմսին չեն վերաբերում, հասկանում եք, որովհետև procedure չի փոխվել։ Involuntary դեպքում դուք գիտեք, according to procedure։ Այսինքն հնարավոր է դեր նամակ ինձ ուղարկեք, ես հասկանամ, որովհետև հնարավոր չէ այդպես լինել։ Գիտեք ինչա նամակով գրված, որ ուղևորի կամքով, եթե ըստ կոնկրետ գրված տոմսի նախնական կանոնների, ոչ թե cancel-ի հիմքով, այլ ըստ կանոնների այսքան պահումներ է լինում, բոլորը տենց հատառհատ նշված է, պարզապես գրված է, որ այնտեղ իրանք առաջարկել էին refund-ը կարող են ձևակերպել որպես invol, իհարկե գումարը ավիաուղին կփոխանցի մինչև տարվա վերջ, նույնիսկ 1 տարվա ընթացքում ուղևորը պետքա պատրաստ լինի սպասի դրան, բայց դրա հետ մեկտեղ իրանք նշել էին, որ բացի իրանց service fee-ի պահումներից կարա ավիաուղին մեկ այլ գումար էլ պահի, դա նշված չի, ինչքան կպահի կամ չի պահի ավիաուղին չգիտեմ, ուղղակի ուղևորը, ասենք տարակուսանքի մեջ է, որ մտածում է հանկարծ այդքան երկար սպասելուց հետո ուրիշ խնդիրներ առաջանա գումարը հետ չփոխանցեն, ավելի լավ է տուգանքով, բայց արդյոք ավիաուղին, ես գիտեմ հիմա սա ասենք ընդհանուր գլոբալ մեծ խնդիր է, բայց միանշանակ ինքը արդյոք տենց իրավունք ունի այդ կարգի մեծ տուգանքներով, նո ըստ կլասի կանոնների տուգանքներով, պահումներով refund անի։ Ես ասենք հնարավորություն ունեմ Ես ձեր տեղը գիտեք կսպասեի, որովհետև միևնույն է refund-ը, այսինքն եթե ասել են սպասեք, հա, որ միջև որ միացնեն համակարգը, ես ձեր տեղը լինեի կսպասեմ, որովհետև այս պահին, եթե իրենք չեն ասեն ինչ գումար են գանձելու, ես առանց տոմսը տեսնելու չեմ կարողանա ասել։ Ես ում տոմսը հասկանամ, հա, ինչ fair է, որ այդպեսի բան են անում։ Կարող եք email-ին ուղարկել, ես մի հատ ծանոթանամ ու ձեզ հետ կապնվեմ։ Լավ, Դուք email-ին ուղարկեք, ես հասկանամ ինչ տոմսի մասն է խոսքը։ հա, հա, շատ Ես պատասխանը ուղարկի։ Իհարկե։ Եղավ, շատ մերսի։ Խնդրեմ։ Դե լավ, ես անջատեմ։ Խնդրեմ։ Okay, երևի արդեն քեզ բաց թողենք նոն ջան, գնաս հասնես քո մյուս meeting-ին, ոնց որ ուրիշ հարցեր էս պահին չկան։ Մերսի շատ անջան, մերսի, եթե ինչ-որ հարցեր լինեն անջան, email-ը կա, դուք ինձ գրեն։ Okay. Լավ, ապի մեջ կմնանք։ Շատ Ձեզ մերսի։ հաջողություն։ Դե լավ, դե good luck։ Մերսի, հաջողություն։ Okay, ժողովուրդ, մենք ձեր հետ հիմա Նանայի այդ բոլոր հարցերը քննարկեցինք, ես այսօր պատրաստվում եմ ձեզ ցույց տամ change-երը, այն ինչ որ Նոնան ասում էր, որոնք որ հնարավոր է գումարի վերադարձով անել, այսինքն երբ որ դուրս ձևակերպում է նաև EMD, այդ 50 եվրոյի վերադարձով, իրականում մի քանի տարբեր кейսեր կան, ով էքսպերտում գրանցված է ու ծանոթա այդ էքսպերտում ամբողջը կա ու մենք փորձել ենք էքսպերտի պունկտերով, այնտեղ եթե նկատի հիշում եք, sense ABCDE պունկտեր կան, որտեղ որ հերթականության բացատրում է, որ եթե օրինակ, չգիտեմ, նոր տոմսի արժեքը ավելին է, քան 50 եվրոն, ոնց պիտի անեք, եթե նոր տոմսի արժեքը նույնքան է, ինչ նախորդ տոմսի արժեքներ, ոնց պետք է վարվեք եւ այլն, հա։ Ես տեխնիկապես ձեզ ցույց եմ տալու այդ բոլոր change-երը։ Խնդրում եմ կանոնների վերաբերյալ հարցերը էլի շարունակել ուղղել ավստրիական ավիաընկերությանը, որտեղ կանոնները ոնց որ էլի ես էլ եմ կարդում իհարկե փորձում եմ հասկանալ ձեզ հետ զուգահեռ, բայց ճիշտ կլինի ավիաընկերությունը ձեզ պատասխանի, չնայած իրանց կայքում կարծում եմ շատ մանրամասն այդ ամեն ինչը գրված է, այսինքն եթե մի անգամ ժամանակ տրամադրեք, փորձեք կարդալ, շատ պարզ կլինի։ Էկրանս հուսամ լավ երևում է բոլորի մոտ, սա սիստեման է, հատա ակտիվացնենք իրան եւ զուգահեռ ես էկրանի վրա բացել եմ sense մի հատ manual, որը որ պատրաստում ենք ձեզ ուղարկենք վեբինարից հետո, manual-ը կազմել ենք մենք ըստ ավիաընկերության այդ կանոնների, որոնց մասին մենք խոսում ենք եւ ես այսօր պատրաստում եմ ձեզ change-երը ցույց տամ հենց այդ սցենարներով, այսինքն այդ պունկտերին համապատասխան, հա, ու manual-ը in principle այդ լոգիկայով է ձեզ մոտ կազմված։ Okay, եկեք սկսենք, այսօր պրեզենտացիա չկա, մենք ամբողջը անելու ենք live PNR-ների վրա, նախապես պատրաստել եմ PNR-ները, հուսամ, որ training ռեժիմը բարի կգտնվի մեր նկատմամբ այսօր ու մենք կկարողանանք բոլոր տեսակի change-երը նայել, որովհետև սոժը training ռեժիմում
Ամեն ինչ մի քիչ սովորականին նման չի։ Так, բացում եմ առաջին ամրագրումս ու ձեզ հետ մենյուլին զուգահեռ գնանք, հա, то есть նույն ձևի մենյուլում расписанное ամբողջը ու այդ օրինակներով ձեզ հետ նայենք։ Ուրեմն առաջին օրինակը հետևյալն է, որ եթե դաբորը նոր տոմսի դաբորը, այսինքն օրինակ ձեզ մոտ կա ձևակերպված տոմս, որը ձևակերպվել է մինչև ապրիլի դատան ու ըստ կանոնների դուք իրավունք ունեք կիրառել այդ 50 եվրոյի կանոնը, այսպես ասած, այսինքն իրավունք ունեք կամ վերադարձնել այդ 50 եվրոն կամ դաբորի գումարից հանել, եթե դաբորը ավելի քան 50 եվրո է։ Հիմա առաջին օրինակը հենց դա է, ավիաընկերությունը ասում է հետևյալը, ասում է եթե դաբորը նոր տոմսի ավելին է քան 50 եվրոն, ուրեմն վարվում ենք հետևյալ կերպ, մեր դաբորի գումարից հանում ենք այդ 50 եվրոն եւ change-ը անում ենք այդ մնացորդի հիման վրա, то есть մենք իրականում ուղևորից վերցնում ենք 50 եվրո պակաս, այսինքն կիրառում ենք այդ 50 եվրոյի դիսկաունտը, հա։ Օրինակ, եթե մեր նախկին տոմսը, изначальный տոմսը ուներ 100 եվրո տարիվ եւ մի վարքյան տեսնեմ, ով անմյուտ ես օգնեմ մյուտ, որ չխանգարենք իրար։ Okay. Եթե հին տոմսի տարիֆը 100 եվրո էր, նոր տոմսի տարիֆը 200 եվրո է, ստացվում է մեր դաբորի գումարը սովորական իրավիճակում կլիներ 100 եվրո, բայց քանի որ ավիաընկերությունը թույլ է տալիս 50 եվրո դիսկաունտ անել, մենք այդ տարբերությունից մի հատ էլ կիրառում ենք այդ 50 եվրո դիսկաունտը, ստացվում է վիտոգի մենք պետք է դաբրած անենք 50 եվրո։ Բոլոր change-երը արվում են լինիայնի ֆորմատով, ես գիտեմ, որ զանգի վրա ոչ միայն ուղիղ ագենտներ են, այլ նաև սուբագենտներ, ես շատ ուրախ եմ, որ ցանկություն ունեք այս ամեն ինչը նայելու, բայց ցավոք ռոբոտի միջոցով այս change-երը չեք կարողանալու անեք, հա, ես նախորդ զանգերից մեկի ժամանակ էլ այս ասացի, բայց կարող եք նայել այս ամեն ինչը, ինչը որ հիմա ցույց եմ տալու, չգիտեմ, միգուցե ձեր գլխամասը կարիք ունենա, որ դուք իրանց օգնեք եւ այլն կամ միասին համատեղ անեք եւ change-երը, ամեն դեպքում ռոբոտով այս տիպի change-երը արվել չեն կարող, որովհետեւ իրանք մի ստանդարտներ են, իրանք լինի ֆորմատով արվելու, հիմա ցույց կտամ ոնց, եւ ռոբոտը, քանի որ սոժը սահմանափակումներով աշխատող գործիք է, ինքը հնարավորություն չունի այդ change-ը անելու, հա։ Ես նախապես ձևակերպել եմ տոմսեր, հիմա ենարս եթե բացվի, աստծո կամոք։ Okay. Ձևակերպել եմ տոմս, ենթադրենք, սա մեր իզնաչալնի տոմսն է, 15 հուլիսից 25 հուլիս, տեկարկ ենթադրենք, հա, իրա տարիֆը կազմում է, նայենք ինչքան, տարիֆը 270 եվրո է, հա։ Հիմա նայում ենք առաջին սցենարը, որ ենթադրենք մենք փոխում ենք նոր դատայի եւ նոր տոմսի արժեքը ավելին է, քան 50 եվրոն եւ մենք change-ը անելու ենք այդ տարբերության հաշվին։ Առաջինը ինչ որ կանեք, ամրագրում եք նոր սեգմենտները, հա, ենթադրենք փոխում ենք այս դատայի 20 հուլիս մեր մեկնելու ամսաթիվն է։ Նախապես տարիֆները փորձել եմ հաշվարկեմ, այսինքն պատահական չի, որ W եմ վերցնում, հետադարձը եկեք վերցնենք 30 հուլիսին, էլի նույն W կարգը, Okay, ամրագրեցինք նոր սեգմենտները, եկեք հանենք հին սեգմենտները, x1/3, ստորագրվենք, անենք եմ, բացենք նորից մեր ամրագրումը։ Այսինքն, առաջին քայլով մենք ամրագրում ենք մեր նոր սեգմենտները եւ պահպանում ենք նոր ռաշոտ, այսինքն հաշվարկ ենք անում, ոնց որ կանեինք
ի սկզբանե տոմսը ձևակերպելուց առաջ, հա։ Հիմա ես ամրագրեցի սիգմենտները, հիմա կանեմ հաշվարկը WP, Will Price, Airline OS, Validating Carrier, կնշեմ ֆորմա ապլատը, կնշեմ կոմիսիայի չափը ու RQ։ Իրականում կարող էի ես ամեն ինչը երկար-բարակ չնշել, որտեղ հետագայում լինի ֆորմատի մեջ լինելու է, բայց քանի որ սովորեք ու շատերդ կլավիշայով եք նույնիսկ այդ ամեն ինչը պահպանում, դրա վրա էլ չեմ կենտրոնանում, պահպանեք ոնց կուզեք, տենց չի էլ խանգարի։ Մենք պահպանեցինք նոր PQ-ն, հիմա եթե նայեք, մենք ունենք երկրորդ համարի PQ, հա, PQ2, որի որ տարիֆը կազմում է 344 եվրո, հա, եկեք զուգահեռ էկրանի վրա բացեմ կալկուլատոր, մենք ձեր հետ սենց միանգամից կհաշվենք, 344 եվրո իմ նոր տարիֆն է, 270 եվրո իմ մոտ հիններ, հա, ստացվեց 74 եվրո, իրավունք ունեմ 50 եվրո դիսկաունտ անեմ, այսինքն անում եմ մինուս 50, ստացվում է, որ ես իմ չենջը իրականացնելու եմ 24 եվրոյի։ Հա, ինձ թվում է պարզա չէ բոլորին։ Ամենակարևոր երևի պահը այն է այս չենջերի ժամանակ, որ մենյուալի մեջ էլ ենք կակրած նշել, որ ավիաընկերությունը պահանջում է, որ նոր տոմսի մեջ երևա նոր տարիֆը, բայց տարբերությունը կիրառեք այնքան ինչքան որ պիտի կիրառեք հաշվի առնելով այդ դիսկաունտը, հա։ Այսինքն մենք linearly format change-ի իմенно այս պատճառով ենք օգտագործելու, որովհետև մեր սիստեման, եթե օրինակ մենք փորձեինք սովորական այն մեծ ծանոթ ֆորմատներով անեինք change-ը, ինքը տեսնելու է նոր տոմսի արժեքը, տեսնելու է հին տոմսի արժեքը, փորձելու է այդ 70, քանիս էր ստացվում, 74 եվրոն, փորձելու է գանձի, հա, այսինքն որպես լրացուցիչ additional collection, ինքը այդ 74-ն է փորձելու կիրառել։ Ու դուք այդտեղ փոփոխել չեք կարող։ Դրա համար մենք կիրառելու ենք linearly format, որտեղ որ չնայած որ նոր տոմսի տարիֆը լինելու է այդ 344-ը, բայց մենք դաբոր ենք անելու, ոչ թե 74 եվրո, այլ ընդամենը 24 եվրո։ Գործողությունները բնականաբար արվում են դրամով, դրա համար ես մի հատ կտեսնեմ 24 եվրոյի համարժեքը դրամով ինչքան է, 12514 դրամ, կարող եմ բլոկնոտի մեջ save անել, եթե հիշում եք, տենց գործիք ունենք, եւ հավաքել change-ը։ Մի հատ նավսյակի նորից ստորագրվեմ, որտեվ տրեյնինգ ռեժիմում simultaneous change-ի սա հավը հաճախ է լինում, որ խնդիր չունենանք։ Ուրեմն linearly format-ը change-ի, այսինքն մի հատ երկար ֆորմատ է, որ իրականում, ասենց ասեմ, նույնիսկ ես անգից չեմ հիշում ու դրա համար ոչ մեկ էլ պարտավոր չի հիշել, manual-ը դրա համար ենք կազմել, հնարավորություն ունեք copy անելու եւ հիմա կասեմ վրան ինչը փոխելու, չնայած manual-ի մեջ դետալը բացատրված է, յուրաքանչյուր էլեմենտ ինչ է իրենից ներկայացնում ու հիմա ես էլ ձեզ կբացատրեմ, բայց ասում եմ, չգիտեմ, կենտրոնանալ, փորձել հիշել այդ ամեն ինչը անգիր եւ այլն անհնար է, ինքս ես էլ չեմ կարող այդ անել։ Ես copy եմ անում, բերում եմ այստեղ ու հիմա հետաքննությամբ ձեզ հետ գնացինք փորձենք հասկանալ որը ինչ է։ Ուրեմն ֆորմատն է W cross, դնում ենք նոր PQ-ի համարը, մեզ մոտ եւս երկրորդ համարի PQ-ն է, ճիշտ է, W cross PQ2։ Ուղևորի համարը մեզ մոտ 1.1-ն է, նշում ենք 1.1։ Այս YTSC-ին նշանակում է, որ ticket-ը ձևակերպված է։ City inside, ticketing inside տենց է բացվում, այսինքն եւ վաճառքն է եւ sales inside, կներեք ticketing inside եւ ամրագրումն է արված նույն ոնց որ point of sale-ում եւ ticketing-ն է արված նույն կետում, հա, մեր դեպքում երկուսն էլ Երևանն է, դա համար հենց այդպես էլ մնում է այդ ինդիկատորը։ Դալշը գնում է նախորդ տոմսի համարը, հա, copy անեմ այստեղից, անպայման 13 նիշով 257-ը թողնում եմ, աստիականի ստոկի կոդը, դնում եմ նոր տոմսիս համարը, այսինքն այս պահից սկսած այսքանը տոմսի համարն է։ Դալշը slash-ից հետո երևում են նոր կուպոնների համարները, որոնք որ change եմ անում, հա, իմ տոմսը 2 կուպոնանի է, նշանակում է 1 2, եթե լիներ 4 կուպոնանի, կլիներ 1 2 3 4, անմիջապես կպածենք իրար գրում, հա։ Դալշը 2 slash-ը 2 slash-ից հետո նշվում է, թե երբ է իրականացվել առաջին տոմսի վաճառքը, հա, 7 մայիս 20 թվական, այսօր եմ վաճառել, վեբինարից առաջ, որտեղ եմ վաճառել Երևանում։ Հայատը վալիդատորը, հա, այս իններովը, որը որ կա, իմ տրեյնինգ ռեժիմի հայատը վալիդատորն է, դուք գրելու եք ձերը,
соответственно cross-ից հետո գնում է изначальный form of payment-ը եւ արդեն change form of payment-ը մեր դեպքում երկուսն էլ cash է եւ slash-ից հետո նշում ենք այն գումարի չափը, որը որ պատրաստվում ենք գանձել։ Մեր դեպքում դա 12000, ճիշտ է, մենք նայեցինք բլոկնոտի մեջ էլ save արեցինք 12514 դրամն է։ 12514 Որ մարդիկ ընթացքում անջատվում միանում են, ուզում եմ հասկանամ չի լսվում, թե ուղղակի իրանց մոտ է կապի խնդիր, ժողովուրդ նորմալ լսում եք, չէ՞ ինձ։ Որովհետեւ մեկը եթե դժվար չի, թող լսվում է նորմալ։ լսվում է, օքեյ, շատ լավ։ Շատ լավ։ 12514 դրամ մեր մոտ մեր դաբորի չափն է, հա, մենք լրացրեցինք, նոր form of payment-ը էլի cash-ն է, նշեցինք։ Cross-ից հետո նշում ենք validating carrier մեզ մոտ էլի շարունակում է մնալ OS-ը, նշեցինք KP0 մեր commission-ը, որ 0 է, եւ endorsement-ում անպայման պիտի ավելացնենք այդ TWP 2011-ը ոնց որ ասում էր Նոնան, հա, այսինքն այդ հատուկ կանոնի կոդը, ասենց բացատրեմ, որը որ ավիաընկերությունը կիրառում է։ Ընդամենը այսքան է, այսինքն այս ֆորմատը լրացվում է եւ enter ենք անում։ Անվարկյան ներողություն։ Դրս չի ակտիվացրեմ։ Վերեմ հրամանը։ Եվ enter։ Enter-ից հետո հուսանք մեր change-ը իսականի սիստեման։ Որ առավոտից տրեյնինգ ռեժիմը մեկ շատ լավ գլատկի աշխատում, մեկ այսինքն ինձ տանջում է, հիմա էլ ասած enable, միակ էլ ենք փորձում։ Okay, արեց։ Աստղանի շտեմ, հիմա մենք ձեզ հետ նայում ենք մեր նոր տոմսը, հա, ունենք նոր տոմս ձևակերպած, որը որ W ետեր իր մասկան ենք բացում երրորդ համարի տակ է։ Երրորդ մասկանը, որտեղ որ երևում է նոր տարիֆը, ինչը պահանջում էր ավիաընկերությունը, երևում է դաբորի չափը additional collection ընդամենը 12514 դրամ։ Հա, move down փորձենք անել, move down-ի ներքևի հատվածում երևում է ներքևի հատվածում երևում է իմ նախորդ տոմսի համարը, երևում է թե որ կուպոններն եմ соответственно փոփոխել եւ երևում է իմ endorsement-ը, ինչը կարեւոր է, եւ endorsement-ի մեջ երևում է այն կոդը, որը որ ավիաընկերությունը պահանջում էր մուտք անել։ Ինչ որ ասում էր Նոնան, որ պարտադիր է նաեւ OTHS element-ով մուտքագրել այդ արվում է հետեւյալ կերպ 3, ոնց որ ցանկացած SSR Sabre-ում OTHS/ անում եմ TWP, հա, կարծեմ այսօր չէ ասում, որ սա էլ է պարտադիր մուտքագրման համար 2011, հա, նենց ոնց որ okay, նենց ոնց որ պահանջում է ավիաընկերությունը։ Всё, մուտք եղավ, նշանակում է, որ այդ ձեր 10 եվրոն, հա, ինչը որ չգիտեմ, գործակալի ընտրվում է ավիաընկերության կողմից եւս դուք պարտադիր կստանաք։ Մուտքագրումից հետո ինքը էսենց տեսք ունի, այսինքն եթե հիշում եք SSR-ները մեր համակարգում ավիաընկերության պրիվյազկայով չեն մուտքարվում, YY-ը դա կոդն է, ու այս նորմալ է, հա, այսինքն իր նորմալ отображение-ի ձևն է, երևում է, որ սիրուն ինքը մուտք ա եղել, соответственно, ավիաընկերությունը կտեսնի իր կողմում, հա։ Ստորագրվենք, փակենք մեր առաջին ամրագրումը ու հանցնենք մեր manual-ին, հա, փաստորեն առաջին օրինակը այդ այն էր, որ եկեք ես մի հատ զուգահեռ, եթե դեմ չեք բացեմ իրանց manual-ը եւս, հա, մի վարքյան, ողացավ, բացեմ նախապես, okay, բացեմ իրանց manual-ը, որտեղ որ դա եւս գրված է, այս general rules հատվածում, Այս մասին էի խոսում քիչ առաջ, որ ասում էի սցենարներ կան տարբեր A, B, C, D, E, հա, մենք ցես հետ արեցինք այս առաջին սցենարը, որտեղ որ EMD-ի կարիք չկա, ընդամենը 50 եվրո դիսկաունտն է կանում additional collection-ից, այսինքն լրացուցիչ գանձվող գումարից։
դա Անի ջան, կներեք Ահա։ մի հարց, այդ փաստորեն այդ ամբողջ լինեիկային որ գրեցին, դա էր change-ի պրոցեդուրան Այո, ապահովողն էլի, հա։ այո, Ուրիշ դա ոչ մի բան պետք չէր անել, հա, սեգմենտները ընտրել, հաշվարկը բանավոր անել, որից հետո լինեիկան ճիշտ հավաքելու դեպքում ինքը ավտոմատ այո, change-ը անում է ու նշում։ այո, նո, Լավ, այդ ավտոմատ չի շնորհակալ։ համարվում, ինքը համարվում է լինիայնի Նո, ֆորմատ, բայց համարյա թե ավտոմատ էր, էլի։ իրական շատ հեշտ Լավ։ է, իրականում Հա, ավելի հեշտ էր, քան ստե երևի սեյդերի համակարգով գնալը։ հա, սովորական Լավ, change-ը։ շնորհակալ։ Okay. Հա, դեմ չեմ, որ բավականին հեշտ է change-ը, այսինքն իրականում տենց թվում է թե երկար ու բան կամանդ է, բայց իրանից ոչինչ չի ներկայացնում, կարևորը ճիշտ ձևով ոնց որ մուտքագրեք ու ինֆորմացիան սիստեմային տրամադրեք, հա։ Նայենք երկրորդ change-ի տեսակը ուրեմն ինչ ասում ավիաընկերությունը, ասում է, եթե նոր տարիֆը համապատասխանում է հին տարիֆին, այսինքն նույն կարգերը առկա են ու արժեքի փոփոխություն չկա, ամբողջությամբ նույնն է։ Տակ դա զրոյական abmen է արվում եւ զուգահեռ ձևակերպվում է EMD, որի ժամանակ 50 եվրո վերադարձնում ենք ուղևորին, հա։ Մի փոքր խոսեմ այդ EMD-ի մասին, մեր մոտ սիստեմայում դա կոչվում է refundable balance EMD, այսինքն երբ որ մենք ձևակերպում ենք այսպես կոչված voucher, որը որ հետագայում հնարավորություն կա վերադարձնելու, սովորաբար, եթե sense իրավիճակ չլիներ ու օրինակ, չգիտեմ, ավստրիական ավիաընկերության վազվրատները փակ չլինեին, հա, անորոշ ժամանակով ոնց որ ասես նոնան, մենք EMD-ին կձևակերպեինք ու միանգամից անմիջապես կձևակերպեինք EMD-ի վազվրատը, որովհետև երբ որ EMD-ին ձևակերպում ենք, ինքը ոնց որ voucher լինի, բայց ինքը դեռ վերադարձ չի գումարի, այսինքն մենք իրան voucher ենք տալիս, որ այդ 50 եվրոն ինչ որ մի օր մենք իրան վերադարձնելու ենք։ Սովորաբար ավստրիական ավիաընկերությունը ու դա այդ ինֆորմացիան նաև գրված է մեր format finder-ում, սովորաբար նորմալ իրավիճակում պահանջում է, որ հենց նույն օրն էլ ձևակերպեք վերադարձը, այսինքն որպեսզի նույն օրվա report-ի մեջ երևա voucher-ը ու երևա voucher-ի վերադարձը։ Քանի որ հիմա վազվրատները փակ են ավստրիական ավիաընկերության մոտ, վազվրատը կկարողանաք անել, այն վաուչերները հնարավորություն ունեք հիմա ձևակերպելու, բայց վազվրատը կկարողանաք անել այն ժամանակ, երբ որ ավիաընկերությունը կբացի վազվրատի հնարավորությունը։ Այսինքն այս պահին ինչը որ դուք կկարողանաք անել, դա ձևակերպել վաուչերները, հա։ Կակրազ նոնայի հետ մենք երեք այդ հարցը քննարկում էինք ու ինքը ասաց, որ հնարավորություն նույնիսկ կտրվի, չգիտեմ, մի քիչ ավելի երկար ժամանակ, որպեսզի այդ վազվրատները կարողանան ձևակերպել։ Ֆակտիչեսկի ֆինանսовый взаиморасчет ավիաընկերության հետ, պարզ ոնց է արվելու, այսինքն եթե տվյալ օրվա ընթացքում վաճառքներ ունենաք, այդ վաճառքներից այդ վազվրատի գումարը ոնց որ պատկերացրեք, չգիտեմ, տոմս վազվրատ կանեիք, հա, այդ վազվրատի գումարը դուրս կգա, ու соответственно մնացածը դուք կվճարեք ավիաընկերությանը, եթե լինի իրավիճակ, որ չգիտեմ, օրինակ այդ reporting period-ի մեջ ընդհանրապես վաճառք չեք ունեցել, այլ միայն այդ վազվրատներն է, այդ պարագայում էլի կխնդրեմ, որ խոսեք ավիաընկերության հետ, բայց ոնց որ տրամաբանական է, որ այդ ժամանակ իրենք ձեզ պիտի վճարումը անեն, որ դուք կարողանաք ուղևորին վճարել, դա։ Երկրորդ օրինակը փաստորեն, այդ այն իրավիճակն է, երբ որ մեր նոր տոմսի արժեքը ամբողջությամբ նույնն է, ինչ հին տոմսի արժեքը, հա։ Այս պարագայում էլի առաջին քայլով ամրագրում ենք մեր նոր սիգմենտները եւ ստեղծում ենք մեր նոր մասկան։ Եկեք հիմա բացենք հաջորդ ամրագրումս, որ էլի նախապես ստեղծել եմ։ Так. Բացեցինք ամրագրումը 6 հուլիսից 16 հուլիս, կա կարգերի համադրություն է, փոխենք մեր դատան, դարձնենք 16 հուլիս, Երևան Վիեննա, OS կարգ
Հետադարձը եկեք ամրագրենք 26 հուլիս, նույն տեկարգը, հա? Так, մի վարքյան, եկեք ես հանեմ իմ սիգմենտները, գրվեմ փակեմ, Ոցեմ նայից ամրագրել, Okay, ստորագրվեմ, simultaneous, այս տրենինգի առանձնահատկություններն են, ներողություն եմ խնդրում, ուղղակի տրենինգի ռեժիմը ունի իր առանձնահատկությունները, Okay, ամրագրվեց, բացում եմ ամրագրումս և մեկ վարքյան ձեզանից ներողություն եմ խնդրում, մի վարքյան, ես միութ եմ լինում, մի րոպեից ուղղակի ներողություն եմ խնդրում, Okay, բացենք ամրագրումը և պահպանենք մեր արժեքը, WP, AOS, վճարման ձևը, կոմիսիան, RQ, ստորագրվում ենք ER, Աստղանիշ PQS, ունենք երկրորդ PQ-ն և ոնց որ նշված է մեր manual-ի մեջ, հրամանը հետևյալն է, այս պարագայում մի փոքր այլ կերպ ենք անում, սովորական մեր change-ի ֆորմատն ենք հավաքում, նշելով մեր PQ-ի համարը, change-ի ֆորմատը հետևյալն է, նշում ենք անպայման մեր տոմսի համարը, հա, copy եմ անում, 257-ը թողնում եմ, Validierը շիպիրիվոյշի ավստրիական ավիաընկերություն, ուղևորի համարը և մեր PQ-ի համարը երկրորդն է տվյալ պարագայում, հա, Enter, հայտնվում է ձեզ ծանոթ change-ի էկրանը, որտեղ X-երով նշում եք երկու սիգմենտների դիմաց, next-ի դիմաց նշում ենք X, անում ենք Enter, ամբողջությամբ զրոյական է այստեղ, հա, ոնց պահանջվում էր, next-ի դիմաց X ենք դնում, հայտնվում ենք 40-րդ էկրանում, որտեղ որ սովորաբար դուք կանեիք տեկատեի դիմաց X ու կանեիք Enter ավարտելու համար ձեր change-ը, բայց այս իրավիճակում քանի որ մենք զուգահեռ նաև ձևակերպելու ենք refundable balance EMD, մեզ անհրաժեշտ է անել retain, այսինքն պահպանել դեռևս մեր արածը, բայց տոմսի վերաձևակերպումը դեռ չանել, հա, պահպանում ենք, երրորդ հաստատեմ, եթե անեմ աստղանիշ PQS, եթե նկատեք, ունենք PQR, որը որ երրորդ համարի տակ է, ինքը զրոյական է, ստատուսի դիմաց դեռևս չկա, բացակայում է, ինչը նշանակում է, որ դեռ ticket-ից չի, հա, հիմա վերադառնամ մեր manual-ին, այստեղ մանրամասն նկարագրված է, ձեզ հուշում է, որ 40-րդ էկրանում անպայման պիտի retain դնեք, ոչ թե ticket-ի դիմաց դնեք, հա, և երկրորդ քայլով արդեն անում ենք հետևյալը, ձևակերպում ենք մեր change-ը, այսինքն W cross, այդ PQR ու մեր PQR-ի համարը, հա, cross, նշում ենք RB, refundable balance և գումարի չափը, որը որ վերադարձում է, գումարի չափը կրկին նշվում է դրամով, տվյալ երկրի վալուտայով սատվեստնը, ոնց որ ձևակերպումն է արվում և տվյալ օրվա կուրսով, հա, եկեք հիմա ձեզ հետ նայենք 50 եվրոյին համարժեք դրամը ինչքան է այսօրվա կուրսով, 26069 դրամ, ու ավարտին հասցնենք մեր change-ը, W, PQR 3, cross, RB, refundable balance-ը նույն ինքը EMD է, EMD-ի տեսակ է, հա, այսինքն վերադարձման գումարի EMD-ի տեսակ է, և նշում ենք 26069 դրամ, Enter. Enter-ից հետո սիստեման վերաձևակերպեց մեր տոմսը, այսինքն կատարեց մեր exchange-ը և զուգահեռ ձևակերպեց EMD. Ոնց կարող ենք տեսնել, անում ենք աստղանիշ T, տեսնում ենք մեր նոր տոմսը, որը որ 29 համարինն է, եկեք հիմա իրան բացենք նայենք, W, աստղանիշ 3, տեսնում եմ նոր տոմսը,
որը որ նույնքան արժեր ինչքան հինն է, no ADC, no additional collection, соответственно, եւ աստղանիշտեմ եւ տեսնում եմ իմ EMD-ին WEM D բացվում է հետեւյալ կերպ աստղանիշ 4, հա, իր տողի համարը։ Ինչ է երևում այստեղ, երևում է, որ ավստրիական ավիաընկերության համար ձևակերպված refundable balance-ը եւ իր գումարի չափը կազմում է 26069 դրամ, հա։ Ըստ ավիաընկերության կանոնների նաև անհրաժեշտ է refundable balance-ի համարը մուտքագրել PNR-ի մեջ OSI ֆորմատով, ֆորմատը էլի նշված է անպայման մեր manual-ի մեջ, ֆորմատը հետեւյալն է 3 OSI Prabel OS ավիաընկերության կոդը Prabel նշում ենք որ դա refundable balance EMD է եւ մեր TOMS refundable balance-ի համարը, որը որ երևում է եւ աստղանիշ տեյում եւ այստեղ արդեն բացելուց հետո, հա, ես մուտքագրում եմ OSI ֆորմատով։ Հա, ինձ թվում է ծիրեն ուղղակի չի մուտքագրում սիստեման, օքեյ, առանց ծիրեի manual-ը կուղեմ այդ ձևով ցես կուղարկեմ, ներողություն եմ խնդրում։ Okay, մուտքագրում եմ OSI-ով մեր ֆորմատը, աստղանիշ P3 O, ինքը այստեղ է, հա, մուտքագրված է, ստորագրվում ենք եւ անում ենք եւ։ Փաստորեն երկրորդ օրինակը մեզ մոտ այն էր, որ եկեք գնանք նաեւ ավստրականի manual-ին, B օրինակն էինք ձեզ հետ նայում, երբ որ new price-ը, նոր տոմսի արժեքը, exactly the same as the original price, նույնքան է ինչ որ իզնաչալին տոմսի արժեքը, մենք ձևակերպում ենք առանց լրացուցիչ գանձման վերաձևակերպում ենք տոմսը եւ զուգահեռ ձևակերպում ենք EMD 50 եվրո գումարով, այսինքն voucher, որը որ պետքա հետագայում վերադարձվի։ Ուրեմն, քանի դեռ ավիաընկերության վազվրատները փակ են, այս քայլի վրա ստոպ եք անելու, հետո հենց որ վազվրատի հնարավորությունը բացվի, շаг երրորդը նորից պիտի անեք, այսինքն պիտի ձևակերպեք այդ EMD-ի վերադարձ։ Հիմա ուզում եմ ձեզ հետ նայենք անպայման report-ը, որտեղ որ երևում է այդ մեր ձևակերպած EMD-ին, ու անպայման ուզում եմ տեսնեք, որ ինքը զրոյական է, այսինքն տվյալ դոկումենտը իրանից ոչ մի ֆինանսական ինքը ֆինանսական ագրուսկա չի կրում, այսինքն ոչ մի ֆինանս դեռևս ձևակերպելով refundable balance EMD դուք ավիաընկերությանը ինչ որ պարտավոր չեք վճարել, որովհետև գումարային իրենց ոչինչ չի ենթադրում։ Այն պահին, երբ որ դուք կձևակերպեք EMD վերադարձ, այդ ժամանակ соответственно վերադարձում է գումարը, հա։ Քանի որ ես տրեյնինգ ռեժիմում եմ, վերադարձը կկարողանամ ձեզ ցույց տալ, հա։ Ֆորմատը հետևյալն է WFRR, հա։ Անեմ աստղանիշ տե, այդ բինարի մեջ չեմ։ Բացենք մեր ամրագրումը, սա էր։ Սիգմենտները UC-ա տեսել եմ, այդ նահավոր հաճախալի տրեյնինգ ռեժիմում, ուշադրություն դրան մի դարձրեք, կարևոր change-ը կարողացանք նորմալ անել։ Ֆորմատը մեր վերադարձի հետևյալն է WFRR TR ticket record մեր EMD տողի համարը, որը որ 4-ն է, /EMD։ Անում ենք enter։ Entry-ից հետո մեր վազվրատը ձևակերպվում է, եթե անենք աստղանիշ տե, ես 5-րդ տողով ունեմ MCO-ի վերադարձ։ Այ հիմա արդեն կարող եմ գումարը վերադարձնել ուղևորին, այսինքն քանի դեռ EMD-ի վերադարձ չեք ձևակերպել, այդ գումարի վերադարձը соответственно չի երևում ոչ ավիաընկերության կողմում, ոչ ձեր կողմում, այսինքն սա պարտադիր քայլերից մեկն է, մինչև նախորդ քայլը, որ արեցինք, դա ընդհանրապես վաուչերի ձևակերպումն է։ Դուք տալիս եք վաուչեր, որ ինչ որ մի օր կվերադարձնեք այդ 50 եվրո։ Հասկանալի է։ Так, ուրեմն այս վերադարձը եւս նայեցինք ձեզ հետ, նայեցինք երկրորդ օրինակը, որտեղ որ change-ը նույնքան էր, որքան նախորդ տոմսի արժեքն է, հա։ Հիմա եկեք նայենք C տարբերակը, որտեղ որ ավիաընկերությունը ասում է, եթե դաբորը նոր տոմսի, եթե կա դաբոր, բայց դաբորը ոչ ավելաքան 50 եվրո, անում ես հետևյալ կերպ, ուրեմն գանձում change-ը տանում ես նուլիվոյ,
հա, եւ ձևակերպում ես refundable balance EMD եւ վերադարձնում ես 50 եվրոից հանած այդ դաբորի չափը։ Օրինակ, եթե manual-ի մեջ ոնց նշված է, հա, այդ օրինակը նայենք։ Եթե դաբորի գումարը կազմում է 30 եվրոին համարժեք դրամ, refundable balance-ը ձևակերպվում է 20 եվրոյի, այսինքն 50 եվրո հանած 30 եվրո, տարբերությունը 20 եվրո։ Այսինքն դուք անում եք 0-ական change եւ ձևակերպում եք refundable balance EMD ընդամենը 20 եվրոյի դիմաց, հա, ոչ թե ամբողջական 50։ Այսինքն 50 եվրո զեղչը ի վերջո կիրառվում է, բայց կեսը դուրս է գալիս տոմսից եւ մնացածը ձևակերպվում է արդեն դոկումենտի վրա, հա։ Ոնց ենք անում այդ պարագայում։ Այստեղ մանրամասն հենց օրինակները նշված է։ Ուրեմն առաջին քայլով էլի ամրագրում ենք մեր սեգմենտները եւ նոր մասկա ենք ստեղծում, հա։ Եկեք բացենք հաջորդ ամրագրումը, որ ստեղծել եմ։ Okay. Ունենք W եւ K կլասերի կոմբինացիա, Երևան, Վիեննա, Երևան։ Հիմա եկեք փոխենք օրերը, ենթադրենք ուզում ենք դարձնենք 16-ը օգոստոս Երևան, Վիեննա։ Բոլոր օրինակները Երևան, Վիեննա, Երևանը մարե զուտ ոնց որ 4 սեգմենտից ավելի մեծ տեսքի PNR-ից ոնց որ խուսափելու համար, բայց բացարձակ տարբերություն չկա, դուք 4 սեգմենտանի PNR կունենաք, թե երկու գործողություններն ու քայլերը նույնն են, հա։ Վերցնում եմ գնալու վրա V կարգ, այսինքն մի փոքր ավելի բարձր, քան իմ ունեցածն է։ Հետադարձը, եկեք մի անգամից հանեմ մյուսիներ չտա, իմ սեգմենտները։ Okay, հետադարձը դարձնում ենք 27 օգոստոս, Վիեննա, Երևան, ավստրիական ավիաընկերություն։ Okay, ամրագրում ենք K կարգ, ոնց որ մենք Ստացվեց, ստորագրվենք, միանենք, բացենք մեր ամրագրումը։ Так, մեր նոր տոմսի արժեքը եկեք հաշվարկենք ինչա կազմում, WP, AOS, վճարման ձևը, KP0 եւ RQ պահպանելու համար, enter։ Նոր տոմսի արժեքը 301 եվրո է, ստորագրվենք։ Զգում եք, չէ, simultaneous-ների քանակը տրեյնինգ ռեժիմում։ Ոչինչ կարևորը կարողանում ենք նայել։ Ստորագրվում ենք, անում ենք եմ։ Բացում ենք մեր ամրագրումը։ Так, հիմա նայենք մի հատ նորից ինչքան էր մեր նախորդ տոմսը, WETR աստղանիշ 2, մեր նախորդ տոմսի տարիֆը 275 եվրո էր, ու փաստորեն նոր տոմսինը, որը որ նոր PQ-ով է 301 եվրո, հա։ Բացում ենք նորից մեր կալկուլյատորը, ինչքան էր նախորդը 275 եւ 301 301 մինուս 275 կազմում է 26 եվրո։ Այսինքն այդ 50 եվրոից հանում ենք այդ 26 եվրոն, զեղչում ենք այդ 26 եվրոն եւ տակը մնում է 24 եվրո։ Ստացվում է մենք իրականացնելու ենք 0-ական change եւ 24 եվրոին ձևակերպելու ենք refundable balance EMD։ Եկեք նորից դենք 24 եվրոն դրամով ինչքան էր։ 12514 դրամ։ Ֆիքսեցինք դա։ Հիմա սկսում ենք մեր change-ը։ Գնում ենք էլի մեր menu, որը որ ձեզ համար sense մանրամասն կազմել ենք, copy ենք անում ֆորմատը, ու սկսում ենք վրան փոփոխել ըստ մեր տվյալների, հա։ PQ-ն մեզ մոտ երկրորդն է, էլի։ Տոմսի համարը մեզ մոտ հետևյալն է, փոխում ենք 13 նիշ, տոմսի համարը ամբողջությամբ
լրացվում է ֆորմատի մեջ։ Սիգմենտները, կուպոնները առաջինն ու երկրորդն են։ Տոմսս ձևակերպել եմ 7 մայիսին, դրա համար կնշեմ 7 մայիս 20 թվական EVN, սա ինվալիդատորի համարն է։ Նախորդ տոմսի վճարման ձևն է եւ նոր տոմսի դաբորի գումարի չափը, որը ոնց որ խոսեցինք 0-ական է, այսինքն 0, այստեղ նշվում է։ Վալիդирующий перевозчик մեզ մոտ Aeroflot-ն է։ Վճարման ձևը կոմիսիան կազմում է 0, KP 0% եւ ավելացնում ենք cross-ից հետո endorsement-ի մեջ update-ի տեքստը, հա, endorsement եւ նշում ենք TWP 2011, ոնց պահանջում է ավիաընկերությունը եւ cross-ով միանգամից, քանի որ տեսակ նախորդ օրինակներից առաջինում, երբ որ անում ենք, միանգամից change-ը արվում է, հա, այսինքն սիստեման ինձ ինչ որ մասկաներ չի բացում եւ այլն։ Դրա համար ես միանգամից ֆորմատի մեջ պետք է նշեմ իմ refundable balance EMD գումարի չափը, որը որ 12514 դրամ է, եւ սիստեման ինչ կանի հիմա, entry-ից հետո կվերաձևակերպի տոմսս, կաֆորմից կանի նոր տոմս եւ նաեւ կձևավորի նոր դոկումենտ, որը որ EMD է եւ գումարի չափը 12514 դրամ։ Անում ենք enter։ Okay, շատ սիրուն անցավ իմ change-ը, աստղանիշտ է, տեսեք ունեմ նոր երկու տող, երրորդը, որը որ իմանայինք WETR աստղանիշ 3, enter։ Ուրեմն ուշադրություն դարձնեք, որ նոր տոմսի մեջ երևում է նոր տարիֆը, ինչպես եւ պահանջվում էր, եւ երևում է 0-ական դաբոր, հա, եւ նաեւ նայենք մեր EMD-ին, WEMD, աստղանիշ 3, երրորդ տող, 4-րդն էր արդեն 4-րդ տողը։ Երևում է, որ մենք ձևակերպել ենք refundable balance EMD, գումարի չափը 12514 դրամ, հա։ Սամ պարզա, ուրեմն ենթադրենք այս են իրավիճակն է, որ վազվրատ ավիաընկերությունն էս բային թույլ չի տալիս, դրա համար մեր EMD-ին ձևակերպել ենք, պատրաստում ենք հետո վերադարձնենք։ Իմիջիայլոց EMD դոկումենտը նույն ձևի, ոնց որ սովորական տոմսը հնարավորություն ունեք ուղարկել email-ի վրա, ինձ թվում է գոնե մի անգամ ոնց է չլինի EMD ձևակերպած կլինեք յուրաքանչյուրը, other charges տենց է կոչվում, ինքը նույն ձևի սիրուն դոկումենտ է տոմսի նման, PDF-ով, հա, որը որ գալիս է mail-ի, հա։ Так, ստորագրվենք։ Եվ անենք այս PNR-ն փակենք։ Անցնենք հաջորդ օրինակին, չգիտեմ, մինչև հիմա հարցեր ունեք, թե չէ, հա, նույն ձևի ոնց որ նախորդ օրինակում refundable balance EMD-ի համարը, ոնց հասկացանք արդեն առանց տիրեի, հա, այստեղ սխալ եմ մի փոքր թույլ տվել, կուղեմ նոր կուղարկեմ, առանց տիրեի մուտքագրվում է մեր PNR-ի մեջ, նաև մուտքագրվում է OTHS էլեմենտը, ոնց որ ասեց Նոնան զանգի սկզբում, այսինքն դա եւս պարտադիր է, մուտքագրվում է PNR-ի մեջ այդ երկու էլեմենտը, դա էլի եթե կուզեք կավելացնեմ այստեղ, որպեսզի ավելի պարզ ու մանրամասն լինի։ Մինչև այս պահը հարցեր ունեք, թե չէ, աղջիկներ եւ Ժակ ջան։ Բան չեմ հասկանում EMD refund-ի վերաբերյալ։ Նարջան կմանրամասնես մի փոքր հարցդ, նայ, նորից բացատրեմ այդ EMD-ի պահը, հա, ուրեմն ինչա իրանից ներկայացնում refundable balance EMD-ն։ Ինքը ոնց որ voucher է, բայց դեռևս գումարի վերադարձ չի, հա, այսինքն դուք ձևակերպում եք այդ voucher-ը, դա կատարվում է ավիաընկերության կողմից, թե agentствայի Նարջան, այսինքն դուք որպես գործակալներ իրավունք ունեք դիսկաունտ հանել ձեր ուղևորին ըստ ավիաընկերության կանոնների այդ 50 եվրոն, հա, ու այդ 50 եվրոն պրոստը տենց բառերով չպիտի դիսկաունտ հանենք, այլ պետքա ձևակերպենք սիստեմայում։ Ձևակերպումը արվում է EMD դոկումենտի վրա, հա, քանի դեռ դուք ձևակերպել եք դեռևս EMD-ին, այսինքն արել եք մինչև այս շագը, մինչև այս պահը, այդ դոկումենտը իրանից ոչինչ չի ներկայացնում,
Այսինքն եթե դուք իրան վազվրատ չանեք, всё ինքը տենց կմնա, ինքը զրոյական 0 գումարով report-ի մեջ երևում է, այսինքն դուք ավիաընկերությանը ոչ մի ինչ-որ գումարներ պարտավոր չեք վճարել, ոչ ավիաընկերությունը ձեզ, բայց երբ որ իրականացվում է այդ վաուչերի, հա, եկեք վաուչեր ասենք, որ ձեզ ավելի պարզ լինի, այդ EMD-ի վերադարձը, վազվրատը, հենց այդ վարքյանից այդ գումարը երևում է, որ վերադարձվել է ուղևորին։ Նույն ձևի տեսնում է ավիաընկերությունը իր կողմում, որ դուք վերադարձրել եք, соответственно, ձեզ հետ զայմարաշոտ է անում, հա, ու արդեն փաստացի դուք իրավունք ունեք ուղևորին այդ 50 եվրո գումարը վերադարձնել։ Չգիտեմ, պարզ եմ բացատրում, թե չէ, թե հարցեր ունեք գրեք, հա, այսինքն հաջորդ տոմսերի համար Անի ջան, կարող եմ հարց տալ։ Հա, давай Նարջան։ Լավ չի ստացվում։ Հա, давай, Ուզում եմ հասկանամ, ուզում եմ հասկանամ EMD-ին ձևակերպեցինք, հետագայում refund որ անում ենք, այսինքն նոր տոմսի մեջ ենք իրան ձևակերպելու։ Չէ, ինքը արդեն առանձին դոկումենտ է դառնում, դու իրան ոնց որ cash փող ես այդ տալիս, պատկերացրի, այսինքն այդ 50 եվրոն վերադարձնում ես, ոչ թե տոմսի դիմաց ես այդ 50 եվրոն վերցնում, այլ սիստեմայի մեջ տեխնիկապես այդ cash-ը իրան վերադարձնում։ Հավանաբար OIC-ի հետ պետք է ճշտենք, այսինքն այդ 50 եվրոները իրանք պետք է տան, չէ՞, համապատասխան агентствաներին, որ агентствաները համապատասխան զեղչերը իրականացնեն, այդ եմ ուզում հասկանալ։ Նայ, ուրեմն այդ երեք կակրած ասացի, որ նոնայի հետ քննարկում էինք այդ պահը, նայ, քանի նրանց մոտ այս պահին վազվրատները փակ է, այսինքն իրանք այս պահին վազվրատ չես էլ կարող անել։ Վազվրատները դրում եմ կբացեն այն ժամանակ, երբ որ նաև փաստացի չվերթները բացվեն ու վաճառքները բացվեն։ Այսինքն եթե վաճառքները բացվեն, ոնց էլ չլինի, այդ դեկադայի ընթացքում ինչ որ վաճառք կունենաս, հա, այսինքն ինչ որ նոր վաճառք ու կունենաս նաև այդ վազվրատը, որը որ իրարից դուրս կգա, էլի, այսինքն ոնց որ մինուս կանես վաճառքից այդ վազվրատը, соответственно, այդքանը կվերադառնաս։ Բայց եթե օրինակ այդ reporting period-ի ընթացքում вообще չունեցար վաճառք ու մենակ այդ վազվրատն է, այդ պարագայում նոնան հա, ոնց որ ինձ ասեց, այդ պարագայում կվերադարձվի գումարը агентствային, соответственно, ավիաընկերության կողմից ու Դե բարձա վաճառք կունենանք հաստատ։ Հա, նո, ենթադրում եմ Մերսի։ լինելու ավելի շատ։ Շատ լավ, մերսի։ Okay, հիմա տեսնենք մյուս հարցերը, ինչեւ մյուս օրինակին անցնելը։ Անինա հարցնում change-ը, հա, Ծիծինան արդեն պատասխանել է, գծի վրա է, ինձ օգնում է, մերսի Ծին։ Չէ, ցավոք, սուբագենտները այս տեսակ change-երը չեն կարող անել, որտեվ ռոբոտը զուտ սահմանափակումներ ունի, այսինքն ինքը ամեն դեպքում ուղիղ էկրան չի, այսինքն ուղիղ էկրանի հնարավորություններով չի, իսկ change-ն էլ ոչ ստանդարտ է։ Ամալանա հարցնում, նույն կլասն է, բայց տարիֆը փոխվել է, այդ դեպքում էլի գումար ենք գանձում։ Եթե երևի պետք է նայենք, որ կանոնների տակ է մտնում, Ամալ ջան, այսինքն եթե նույն կարգն է, բայց արժեքը փոխվել է, հիմա պիտի հասկանանք, որ որի տակ, то есть այստեղ կարգերով չի իրականում, իրանք գումարի վրա են, հա, կանոնները կառուցել, այսինքն ասում են, եթե մինչև 50 եվրո է դաբորը, եթե 50 եվրոից ավել է, այսինքն դուք պիտի նայեք դաբորը ինչքան է կազմում, հա, եթե մինչև 50 եվրո է, то соответственно, այս, չգիտեմ, C տարբերակի change-ն է կանում, հա, եթե ավել է, то առաջի A տարբերակի change-ը, то есть կարգերով չենք առաջնորդվում, այլ առաջնորդվում ենք դաբորի չափով, հա։ Մերսի։ Ահա, դες էլ մերսի։ Տանջան, Հա ջան։ մի բան էլ ասեմ, այդ ռոբոտով ձևակերպելու հետ կապված, հա, սուբագենտները ճիշտ է ռոբոտով չեն կարող ձևակերպել, բայց PQ-ները կարող են կազմել։ Նայած որ change-ի Ջուլ ջան, եթե խոսում ենք linear format-ի մասին, որը որ հա, այդ изначальный PQ-ն նկատի ունես, հա, համաձայն եմ, PQ-ն изначальный կարող են կազմել, тогда կոնսոլիդատորին կմնա ոնց որ այն երկար linear format-ը հավաքել, հա, համաձայն եմ, դու որպես կոնսոլիդատոր խոսացիր, ձեր սուբագենտները թող իմանան, որ պետք է PQ-ն պարտադիր կազմեն նոր դիմեն change-ի, մնացածն էլ principi ձեր կոնսոլիդատորին կօգնեք բավականին, այսինքն այդ մասով ոնց որ կհաշվարկեք, իմանաք տարբերությունը ինչքան է, մնացած գործողությունները կիրականացնի ձեր կոնսոլիդատորը։ Okay, так, էլի հարց կա, հայրանը հարցնում, linear format-ն էլ կարող են հավաքել mail-ին ուղարկել։ Շատ լավ, այդ էլ
Եվս մի տարբերակ կարող են լինի ֆորմատը mail-ով ձեզ ուղարկել։ Անի ջան, մի հարց կարելի է։ Իհարկե լսում եմ, Աման ջան։ Իսկ եթե նույն կլասն է, բայց տարիֆը ոչ թե բարձրացել է, այլ իջել է։ Հեսա այտենց օրինակել ենք նայելու։ Հա, օրինակներից մեկը տենց է։ Հեսա նայելու ենք դրան ենք հասնելու, կարծեմ հենց Ան մի հատ կարաս այս վերջի օրինակը նորից ցույց տաս, Լեաննան հարցնում է, որ չպատկերացրեց ինչի EMD ձևակերպեցինք։ Շատ լավ, նայում ենք վերջին օրինակը։ Վերջին օրինակը սա էր։ Ուրեմն ինչի ձևակերպեցինք EMD նորից ենք նայում։ Մեր մոտ դա կար դաբոր, բայց դաբորը չէր հասնում 50 եվրոյի, հա։ Նայում ենք C տարբերակը, այսինքն կար դաբոր տոմսերի միջև, եկեք գանք նորից սիստեմա։ Всё հասկացար։ Հա։ Կարող եմ այս ստեղով էլ նորից նայենք, դաբորը ոչ ավելա քան 50 եվրո։ Մենք 50 եվրոից հանում ենք այդ դաբորի չափը, ենթադրենք 30 եվրո է։ Ու տակի մնացորդը իրականում ոնց որ իրավունք ունենք վերադարձնելու ուղևորին, որտեղ ըստ կանոնի, вообще մենք 50 եվրո դիսկաունտ ունենք անելու, էլի, այսինքն այդ 50 եվրոից կեսը վերցնում ենք ու change ենք անում, հա, եւ 20 եվրոն, соответственно, վերադարձնում ենք։ Դրա համար ձևակերպում ենք EMD, հա, որպեսզի ցույց տանք EMD-ի վրա։ Հա, բարձր էր ոնց հասկացել են, ճիշտ է, այսինքն նորից ոնց որ ցույց չտամ։ Okay, շատ լավ է։ Ուրեմն անցնենք հաջորդ օրինակին, հաջորդ օրինակը մեզ մոտ արդեն D օրինակն է, ճիշտ է, C-ն նայեցինք ձեզ հետ, գանք D օրինակին։ Եթե change նոր տոմսի արժեքը, то есть դաբորի չափը հենց 50 եվրո է, ուղիղ 50 եվրո։ Անկեղծ ասած առավոտվանից տանջվում էի այս օրինակը գտնելու համար, որտեղ ավստրիականի տարիֆները տենց հենց չոտկը 50 եվրոյի ոնց որ տարբերությամբ չեն կարգերը բարձրանում։ Դրա համար ես փորձել եմ ոնց որ մոդելավորեմ այդ իրավիճակը, ստանամ, այսինքն էլի, հա, խնդրում ոնց որ հուսամ այտենց շատ խիստ չեք լինի այդ իմաստով, այսինքն ես նկարել եմ այդ 50 եվրոն, ստեղծել եմ, որտեղ ոչ մի ձևով ռեալնի օրինակ չկարողացա գտնեմ, որ հենց կարգերի տարբերությունը լիներ 50 եվրո, հա։ Ուրեմն, մեր տոմսը իզначальный, եկեք նայենք, մեր տոմսը իզначальный կա կարգերով էր ձևակերպված, որի արժեքը 206 եվրո է, հա։ Ես արդեն նախապես կարգերը փոխել եմ եւ ամսաթվերը փոխել եմ եւ դարձրել եմ S կարգ ու մենք ձեզ հետ հիմա ենթադրում ենք, որ K-ի ու S-ի տարբերությունը ընդամենը 50 եվրո է։ Չնայած որ այդքան չէր, ես պրոստը ստացել եմ, հա, այդ ձևով։ Ստեղծել եմ նոր PQ-ն, այդ 50 եվրոյի տարբերությամբ, եթե չգիտեմ նկատեք manual եմ արել, զուտ ասում եմ այս օրինակը ցույց տալու համար, PQ2 բացենք, նոր PQ-ով տարիֆի արժեքը 256 եվրո է, այսինքն ուղիղ 50 եվրո։ Ինչ է ասում ավիաընկերությունը այդ պարագայում, եկեք բացենք մի հատ համ իրանցը, հետո մեր սարքածն էլ կնայենք, լավ։ Դի օրինակն ենք նայում, ասում է, որ exactly 50 եվրո է տարբերությունը։ Այդ դեպքում ավիաընկերությունը ասում է, պիտի վերաձևակերպեք տոմսը զրոյական, առանց լրացուցիչ գանձման եւ EMD-ի ձևակերպման կարիք արդեն չկա, այսինքն EMD այլևս չի ձևակերպվում, որովհետեւ հենց 50 եվրոն դուք դիսկաունտ եք անում։ Բարձա չէ՞։ Այսինքն ամեն ինչ պատտվում է 50 եվրոյի շուրջ, ժողովուրդ։ 50 եվրո դիսկաունտ են թույլ տալիս, արդեն կախված նրանից թե ձեզ մոտ ինչ իրավիճակ է, կամ ձևակերպվում է EMD-ին, կամ չի ձևակերպվում։ Հիմա փաստորեն ես արդեն ստեղծել եմ իմ նոր PQ-ն, հա, գանք մեր manual-ին, ստեղծել եմ իմ նոր PQ-ն, ինձ մնում է մենակ զապուսկանել այդ լինիայնի ֆորմատը, copy արեցի էլի։ Copy եմ անում տոմսիս համարը։ Okay, առաջին երկրորդ կուպոնները 7 մայիս 20 թվական Երևանում է ձևակերպված վալիդատորիս համարը։ Այս հատվածը ասում է նրա մասին, որ ես զրոյական եմ հիմա անելու, իմ նախորդ վճարման ձևը cash-ն էր։
validating carrier OS կոմիսիան 0-ական endorsement-ի մեջ ավելացնում եմ պարտադիր TWP 2011 ինչ որ պահանջում է ավիաընկերությունը enter Так, ինձ ասում է քիչ դիգնում երկրորդը չէ երկրորդն է Շեշտ ticket update PQ delete rebuild հասկացա Լավ, PQ-ն ուզում եմ մի փոքր այլ կերպ ստեղծեմ, եկեք լավ, որպեսզի ժամանակ չկորցնենք, եկեք ես ձեզ ցույց տամ I տարբերակը, Ե տարբերակի մանրամասները կամ առանձին կձայնագրենք դուք վիդեոյով կնայեք, հա, եթե այդտենց case ունեցաք, նու իրականում սենց ասեմ, սենց եք անելու, հա, հիմա նրա պատճառով ա եղել, որ ես փորձել եմ ոնց որ ստեղծեմ 50 եվրոյի մոդելավորեմ, հա, այդ եվրոյի տարբերությունը, այսինքն manual եմ ստեղծել, ինչի պատճառով ինքը հիմա իմ հետ կռիվ է անում, սիստեման կռիվ է անում, հա, թե չէ ռեալն իրավիճակում դուք այս սենց եք անելու, զրոյական, քանի որ դուք ավտոմատ էլի կազմելու եք ձեր PQ-ն, այդ 50 եվրոն ավտոմատը հաշվարկվելու է ու դուք ընդհանրապես զրոյական կազմելու եք, այսինքն բացարձակ տարբերություն չկա նախորդ օրինակներից ու սումարն է տարբերությունը, որ ոնց որ չոտկը 50 եվրո։ Հացա ես այսօր ինչքան փորձեցի ինչ որ տարբեր օրինակներ նայեմ, ավստրիականի մոտ հենց 50 եվրոյով տարիֆները չեն բարձրանում Դաժե փորձեցի ինչ որ կարգերով խաղամ ստանամ այդ 50 եվրոն մեկա չստացվեց, ինչը նշանակում է, որ D-case-ը երևի ավելի հազվադեպ կունենաք, որտեվ 50 հենց 50 կոնկրետ 50 եվրոյի տարբերություն քիչ դեպքերում է, որ կարող է լինի, հա, բայց ֆորմատը սա է, ինձ թվում է պարզ է, ոնց որ նախորդ օրինակներն է ձեզ հետ նայեցինք, ընդհանրապես ոնց որ զրոյական է լինելու ու EMD չի դուրս գրվելու։ Կներեք, ոչ կարողացա ցույց տամ, զուտ ասում եմ, այդ իմ manual մոդելավորածի արդյունքն է։ Անե ջան, շատ է լավ ես ասում, ամեն ինչ նորմալ է, պարզապես այդ տարբերակը չէ լինի։ Կարայք հանեք։ Եթե նույնիսկ լինի, ինքը manual-ի մեջ կա, այսինքն այս ձևով եք անելու, հա։ Մենք ձեր հետ ֆորմուլան կպահենք։ 3-4 հատ արեցինք, ինքը ոնց որ ոչ մի բանով չի տարբերվում, ընդհանրապես Շատ է։ Որ զրոյական է լինելու։ Ապրեք, որ այդքան էլ չարչարվել եք ցույց եք տալիս, դա արդեն բավական։ Շնորհակալ։ Մերսի։ Ի օրինակը վերջինը ավիաընկերությունը ասում է հետևյալը։ Հա, գանք ավիաընկերության manual-ին նորից, ասում է, եթե նոր տոմսի արժեքը ավելի ցածր է, քան իզնաչալնի տոմսի արժեքը, ուշադրություն դարձրեք, ինքը արժեքով է բոլոր տեղերը ֆիքսում կանոնները, այսինքն էական չեն կարգերը, հա, իմինը արժեքով է ֆիքսում, նույնիսկ եթե դուք միևնույն կարգերն եք վերցրել, բայց արժեքային տարբերություն կա ավելի ցածր է, Սատվեստինը պետք է առաջնորդվեք սրանով, հա, ու խնդրում եմ տարիֆներով առաջնորդվեք, այսինքն ոչ թե էկվիվալենտներով, կուրսային ռազմիցայով, այլ տարիֆներով, հա, այսինքն տարիֆներով ենք նայում, Սատվեստինը հաշվարկում ենք դալչը էկվիվալենտով։ Ինչ ասում է սիստեման, ասում է, եթե ավիաընկերությունը, ասում է, եթե նոր տոմսի արժեքը ավելի ցածր է, տակ դա ասում է, ձևակերպիր նոր տոմսը առանց լրացուցիչ գանձման, բայց ձևակերպի նաև EMD 50 եվրոյի չափով։ Հիմա նայեք ուշադիր, եթե նույնիսկ նոր տոմսի արժեքը 100 եվրո է այժմ, մեկը 50 եվրո եք իրավունք ունեք վերադարձնելու։ Այսինքն, այստեղ ոնց որ մի քիչ բան պահա, բայց նո կանոնները այդպիսին են, այսինքն եթե նոր տոմսի արժեքը նույնիսկ, չգիտեմ, 150 եվրո ավելի ցածր, քան ձեր ունեցած տոմսի արժեքն է, ամեն դեպքում իրավունք ունեք վերադարձնելու մենակ 50 եվրոն, հա, ուղևորին, այսինքն 50 եվրո էլի դիսկաունտ իրավունք ունեք անելու։ Եկեք այս PNR-ը, որը որ չհաջողվեց մեզ փակենք, բացենք հաջորդը։ ու բացենք մեր manual-ը, հա, մեր manual-ի մեջ ինչ է ասվում, ասում է, որ оформляется равноценный обмен, որը որ նույնն է, ինչ որ զրոյականը, եւ ձևակերպվում է նաեւ EMD, refundable balance EMD, այդպես է կոչվում 50 եվրոյի գումարի չափով, հա, առաջի քայլով էլի պահպանում ենք մեր
մաս կան, երկրորդ քայլով զապուսկած ենք անում մեր լինիայնի ֆորմատը, որի մեջ նաև նշում ենք մեր refundable balance-ի ինֆորմացիան եւ գումարի չափը, соответственно, հա։ Եկեք անենք, հա, ես փորձել եմ վերցնեմ բարձր կարգ, U կարգ, որի որ արժեքը 606 եվրո է, հա, հիմա եկեք մենք փոխենք, դարձնենք ցանկացած դատայի, ենթադրենք 15 հունիս, Երևան, Վիեննա, OS։ Հանենք միանգամից սեգմենտները ու վերցնենք, ասենք, չգիտեմ, W կարգ, հա։ Okay, հետադարձը վերցնենք 10 օրից, ենթադրենք էլի W կարգ, հա, որը ավելի ցածր է, քան թե յուն։ Okay, ամրագրումը իրականացրեցինք, մայնուսի, как всегда։ Так, եկեք մի հատ փակենք, բացենք, ուզում եմ որ անպայման տենց անեմ, բնոր ամրագրեմ։ Okay, 25 հունիս, Վիեննա, Երևան, OS։ Ամալյան հարցնում է, բայց մենք կարգերը փոխելու իրավունք ունենք, թե չէ, անկեղծ ասած էքսպերտում արդեն այդ երևի գրված կլինի, ես հիմա տենց փորձել եմ ոնց որ էլի մոդելավորեմ այս իրավիճակը, այսինքն ստանամ, որ ավելի ցածր լինի, հարցրեցիք հիմա մի քիչ դժվարացա պատասխանեմ, չգիտեմ, ըստ կանոնների իրանց իրավունք ունեք, այս ինվոլ իրավիճակում կարգերը ավելի ցածր վերցնելու, կարծում եմ, որ հա, որովհետև ոնց որ փոխում եք նոր դատայի ու վերցնում եք նոր դատային available կարգերը, կարծում եմ ըստ կարգերի ոնց որ կարող եք բան անել, փոփոխություն անել, բայց երևի ճիշտ կլինի մի հատ այդ հարցը էլի նոնային ուղեք կամ էքսպերտում փորձեք կարդալ, որտեվ չեմ ուզում սխալ ինֆորմացիա տամ ձեզ, հա։ Ենթադրենք այն իրավիճակն է, որ միևնույն կարգերն են, բայց գինը էժանացել է, հա, եկեք տենց պատկերացնենք, այդ պարագայում հաստատ ոնց որ սենց պիտի անեք, հա։ Եթե ձեր միևնույն կարգերն են, բայց ավիաընկերությունը գնի փոփոխություն է իրականացրել եւ ոնց որ ավելի էժան է այս պահին արդեն գինը։ Վերցրեցինք կարգերը, պահպանում ենք մեր մասկան ստանդարտ հրամանով, նշելով մեր բոլոր կվալիֆիկատորները։ Если эквивалент больше, elimination of евроценотажа, ինձ թվում է այդ դեպքում равноценный обмен պիտի անեք Աշխենջան, որովհետև առաջնորդում ենք շոժը տարիֆներով, հա, այսինքն ավիաընկերության հրատարակած տարիֆով, այլ ոչ թե էկվիվալենտով, то есть դուք նայում եք տարիֆների տարբերությունը, այլ ոչ թե կուրսավորը։ Соответственно, դուք այս դաբորը, երբ որ հաշվեք, մեկը պիտի հաշվեք դրամով ու այդ կուրսավոր ռազմիցան որոշ դեպքերում կիրառվելու է, հա, եթե կա դաբոր, բայց սովորաբար պիտի առաջնորդվեք հենց ինքը տարիֆով, այսինքն եթե տարիֆների միջև տարբերություն չկա, դաժե եթե կուրսավոր ռազմիցա կա, կարծում եմ, որ 0% պիտի անեք այդ պարագայում։ Եթե downgrade չի արվում, միտք չունի ցածր կարգ վերցնել, ես չեմ իմանում կանոնները, ես պրոստը փորձել եմ մոդելավորեմ իրավիճակը, իսկականից չգիտեմ, իրանք թույլ տալիս են տենց ավելի ցածր կարգ վերցնել, թե չէ, բայց իրականում իրանք manual-ի մեջ այդ պունկտը կա, ենթադրում եմ, որ ոնց որ հաշվի են առել, որ կարա նաև տենց իրավիճակ լինի, հա, այսինքն lower than the original price, հա։ Տեսեք, ստեղ էլ օրինակներով, երբ որ բերում է, ասում է, որ հիմա 350 եվրո է, նախկինում եղել է ձերը 500, այդ դեպքում ձևակերպվում է 0% ու 50 եվրո է վերադարձվում։ Նշանակում է, որ соответственно, չգիտեմ, միևնույն կարգի մեջ, չգիտեմ, 150 եվրո դժվար տարբերություն լիներ էլ, իրանք տենց օրինակ են գրել, ինչը նշանակում է, որ կարգերի տարբերություն կարող է հնարավոր է, որ թույլ տան, որ կիրառեք։
ասում եմ չեմ ուզում ոնց որ սխալ ինֆորմացիա տալ, դրա համար այդ պահը կխնդրեմ, որ նոնայից ճշտեք։ Ես պրոստը սենց արել եմ, որ ավելի էժան գին կարողանամ գտնեմ ու ձեզ ցույց տամ, հա, այսինքն ավելի դա համար բարձր կարգ սկզբում վերցրեցի, հիմա ցածրի եմ փոխում։ Չգիտեմ, բացատրեցի թե չէ։ Թաքսերի փոփոխություն եթե լինի, հա, թաքսերի փոփոխություն եթե եղավ, ոնց որ թաքսերը այլ ես manual linear ֆորմատի մեջ դիպած պետք է լինեք պրոպիսկա անել, այսինքն այդ տարբերությունը գանձել, որտեվ թաքսերի մասով թաքսերը sense tenets պարտավոր եք գանձել, որովհետև դա ավիաընկերության ոնց որ ավիաընկերության գումարը չի ու թաքսերը ամեն դեպքում դիսկաունթի չեն ենթարկվում։ Եթե կուզեք ֆորմատի մեջ, այսօր ճիշտ ասած չեմ նախապատրաստել տենց օրինակ որ ցույց տամ, բայց մենյուի մեջ կարող եմ ավելացնել, հետո ուղարկելուց ձեզ նաև ոնց որ այդ տարբերակը ուղարկել, երբ որ թաքսերի դաբոր կա, լինիենի ֆորմատի մեջ ավելանում են թաքսերը, այսինքն պրոպիսկա է արվում հատիկ մեր տաքսաները, հա։ Եթե տենց օրինակ կունենաք, վստահ եմ, որ կդիմեք մեզ, որ change անենք միասին, հաստատ իմացեք, որ կա տարբերակ անելու, այսինքն կկարողանանք անել, չանհանգստանաք այդ իմաստով, կփորձեմ մենյուի մեջ այդ մասը ներառել, ձեզ ուղարկել։ Так, մեր արժեքը չպահպանեց։ Նորից save անենք։ Okay, ստորագրվենք։ Երանենք։ Okay, երկրորդ պիքյունը, որի արժեքը ակնհայտորեն ավելի ցածր է, քան թե հին արժեքն է եղել։ Փաստորեն մենք ձեզ հետ պահպանեցինք մեր արժեքը, հիմա ինչ ենք անում, մենք ձևակերպում ենք լինիյի ֆորմատով մեր abn-ը, որտեղ որ նշում ենք պարտադիր մեր տոմսի համարը, մեր PQ-ի համարը, PQ-ն երկրորդն է էլի, մեր ուղևորի համարը, հա, մեր տոմսի համարը սա է, եկեք copy անենք։ Так, 7 մայիս 20 թվական, Երևանում ձևակերպված, վալիդատորը հետևյալն է, վճարման ձևը նախկինում եղել է cash, այս պահին 0-ական է, 0, հա, երևում է, validating current mode OS-ն է, կոմիսիան 0-ական է, endorsement-ի մեջ ավելացվում է համապատասխան կոդը, որը ավստրիականն է պահանջում եւ միանգամից ձևակերպում է refundable balance, գումարի չափը 50 եվրո, այսօրվա կուրսով 50 եվրոն 26069 դրամ էր, կարծես թե։ Անում ենք enter։ Գանք մենյուին, ինչ որ ինքը փորձում անի, անպայման կարևոր քայլերից մեկը այն է, որ refundable balance-ի ձևակերպումից հետո պարտադիր մուտքագրվում է refundable balance-ի համարը PNR-ում, OSI ֆորմատով եւ ոնց որ Նոնան նշեց, 3 OTHS-ով մուտքագրվում է նորից այդ TWP 2011 կամ կախված նրանից թե երբ է ձեր տոմսը ձևակերպված կամ 2012, խնդրում եմ էլի մանրամասն ծանոթանաք այդ էքսպերտում կանոններին ու տարանջատումներին, թե որով պիտի առաջնորդվեք ու որը պիտի անեք։ Ու անպայման կարևոր քայլերից մեկը նորից եմ կրկնում, որ այդ EMD-ի ետ վերադարձն է, այսինքն EMD-ին պրոստը ձևակերպելը դեռ ոչինչ չի նշանակում, եթե ուղևորին պատրաստում եք այդ 50 եվրոն վերադարձնել, դի անպայման ձևակերպեք EMD-ի ետ վերադարձ 50 եվրոյի գումարի չափով, հա, то есть ձեր ձևակերպած EMD-ի ետ վերադարձը պիտի ձևակերպեք։ Ետ վերադարձը շատ պարզ է, ձևակերպումը, ֆորմատը WFR, 2R, հետո ticket record, իրատողի համարը /EMD, ինքը ավտոմատ ձևակերպում է ետ վերադարձը, հա, ոչ մի կերպ այս վերջի օրինակը չի։ Մի հատ է փորձենք։
Okay, չի ուզում անի, ինչևից է, կարևորը մենք մեծամասամբ օրինակները տեսանք, ներողություն եմ խնդրում, տրեյնինգ ռեժիմը ունի այդ իր առանձնահատկությունները, այդ ձևով է աշխատում, հատկապես 5-շաբթի ուրբաթ օրերին միշտ ավելի ծանրաբեռնված է լինում, հուսամ, ոնց որ չգիտեմ, պարզ փորձեցի ձեզ բացատրեմ այն кейսերը, որոնք որ կարան լինեն վասպատների change-երի ժամանակ, ներողություն, հիմա պատրաստ եմ ինչ-որ հարցեր քննարկենք, նայենք, ինչ-որ օրինակներ, եթե կուզեք, change-ը ոչ մի ձև չի լինում, մոտ է փորձենք, լսում եմ ձեզ հիմա հարցեր, ինչ հարցեր կարող ունենաք, փաստորեն այս պահին ես ինձ մոտ նշում եմ, որ ես թաքսերի օրինակն եմ ձեզ տրամադրում, երբ որ թաքսերի իմաստով կա դաբոր, համալայի հարցը, որովհետև այդ պարագայում թաքսերը եւս պիտի դաբրատյանեք, իրավունք չունեք զրոյացնելու, այդ թաքսերի փոփոխությունա տեղի ունեցել։ Լսում եմ ձեր հարցերը, եթե ունեք հարցեր, մեր մենի Ջան, մի հատ հարց ունեմ, էլի, բանը, ճիշտ է, նույնն ասեց, մոռացանք, այդ հետ վերադարձվող տոմսը, որ առաջիկայում պատրաստում ենք իրենց մեյլին ուղարկեն, մեջը պետք է այդ կեղծ սեգմենտը մտցնելուց այն ազատ տեքստում գրվի PWP 2011 COVID-19 ու վերջ, բավարան է։ Եկեք ես մի հատ այդ մեր ուղարկած բանն էլ փորձեմ գտնել, ոնց է այդ սիգմենտը մուտքարվում, OTH սիգմենտը կոչվում մեզ մոտ, մենք Այդ ինտեղ են ազատ տեքստում նշենք իրանց ֆորմուլան, օրինակ առօրյոտ են զետերով։ Այո, հիմա էկրանի վրա բացել եմ այդ newsletter-ը, որ ուղարկել ենք, այստեղ մի հատ սխալ ենք թույլ տվել իրականում, նշել ենք 330 օր, իրականում 180 օր է, 330 չի, շատերդ որ փորձել եք մուտքագրել, ձեզ սիստեման դրա մասին հուշել է, ինքը երբ որ մուտքագրել, նախ եկեք մի հատ ֆորմատը sense copy անեմ, gam սիստեմա, ու ցույց տամ ինչ տեսք ունի ու մուտքագրեմ 0 ֆորմատի մասն է OTH, այս այն memo segment-ն է, որը ապահովում է, որ մեր PNR-ը ակտիվնի մնա սիստեմայում, չարխիվացվի, որպեսզի մենք հետագայում կարողանանք իր հետ գործողություն իրականացնել։ Այսինքն այս segment-ի շնորհիվ PNR-ը ակտիվ է մնում, հա, դրա համար խնդրում եմ չմոռանաք ու մուտքագրեք պարտադիր այս segment-ը։ 0 OTH ֆորմատի մասն է, դալշը գնում է ավիաընկերության երկնիշ կոդը, OS մեր դեպքում։ Դալշը GK ուղևորների քանակը, տեղերի քանակը ձեր ամրագրման մեջ, իմ մոտ 1 է, դրա համար կնշեմ 1, GK 3 կնշեք այն պարագայում, եթե 3 ուղևոր ունենաք։ Մեզ մոտ միշտ VN-ը լինելու, այսինքն այն քաղաքի կոդն է, որտեղ որ իրականացվում է գործողությունը։ Դատան, դուք միշտ նշեք մուտքագրելուց 31 դեկտեմբեր, սիստեման ձեզ կհուշի, մինչև որ դատան ինքը կկարողանա պահել, այսինքն ինքը այդ 180 օրը ավտոմատ կհաշվարկի, ձեզ կասի, հա, մուտքագրման ժամանակ, սատվիսն հետո կփոխեք այդ 31 դեկտեմբերը, հիմա կանենք կակրաս կտեսնեք, դալշը ծիրայից հետո գնում է свободный տեքստը, հա, եթե ավիաընկերությունը պահանջում է մենակ այդ TWP 2011-ը, то այդ եք գրում, հա, չգիտեմ, օրինակ այս օրինակի մեջ նաև գրված էր, չգիտեմ կորոնա, COVID-19 կարող եմ գրել, չեմ անում։ Նայում ենք ավիաընկերության մենյուում, տեսնում ենք ոնց է ինքը պահանջում։ Հիմա entry-ից հետո, քանի որ այսօր եմ կազմել, соответственно, մինչև 31 դեկտեմբեր փաստորեն իրավունք ուներ պահելու, դա համար առանց ինձ հետ կռիվ անելու մուտքագրեց։ Այդ PNR-ը սիգմենտը այս տեսքը ունի PNR-ում, ինքը հերթականն է դասավորվում ձեր սիգմենտների հետ, եթե սիգմենտը ընդհանրապես չկա, ինքը ցենց մնում է, ու ապահովում է, որ ձեր ամրագրումը մինչև ձեր նշած դատան ակտիվնի լինի ձեր PCC-ի մեջ։ Դուք կարող եք իրականում նշել 31 ավգուստ, ինչի համար, որտեվ ըստ ավիաընկերության կանոնների, ոնց հասկացա, պիտի մինչև 31 ավգուստ այդ փոփոխությունը անպայման իրականացնեք, հա, այսինքն կարող եք այդ ձևով նշել, էլի կարծում եմ օքեյ է, էլի մինչև այդ ոնց է չլինի, փոփոխելու եք։ Նայենք ուրիշ հարցեր։ Բոլոր ավիակամպանիաների համար պետք է մուտքանել այս բաց սիգմենտը։ Նայեք, եթե ուզում եք որպեսզի ձեր PNR-ը չարխիվացվի, այստեղ այս սիգմենտի մեջ ոչ մի տենց բան չկա, էլի, այսինքն ինքը ֆորմատ է, որը որ ապահովում է, որ ձեր PNR-ը չարխիվացվի։ Այսինքն դուք ցանկացած դեպքում, դաժե եթե, չգիտեմ, այս COVID-ը բարով խերով պրծավ ու ոնց որ
նորմալ իրավիճակում լինենք ու ուզենաք, որ ձեր PNR-ը չարխիվացվի, մեկը այս ֆորմատը կարող եք կիրառել։ Հա, այդ դեպքում ազատ տեքստում ձեր ուզածը գրեք։ Ներողություն։ Так, պատասխանեցի այդ հարցին։ Okay, manual-ը անպայման ուղարկելու ենք։ Ուրիշ հարցեր չեմ տեսնում, չգիտեմ, կարող ինչ-որ մի բան բաց եմ թողել, Կրիստիանն ինձ օգնում է, եթե հանել ենք տեղերը, էլ չենք կարող, չէ։ Եթե PNR-ը ակտիվն է, կարող եք։ Այսինքն, եթե ձեր PNR-ը կոդով կարողանում եք բացեք այս պահին, то կարող եք մուտքագրել, ոչ մի խնդիր։ Այսինքն, տեղերի հանելը էական չի։ Եթե PNR-ը ակտիվ է PCC-ի մեջ ձեր, չի արխիվացվել, այս սեգմենտը անպայման կարող եք մուտքագրել։ Փորձեք, եթե ձեր PNR-ը ակտիվն է, կարող եք մուտքագրել։ Okay, իսկ մուտքանելուց կարող ենք վազվրատանել, եթե պետք լինի։ Այո, եթե ձեր տոմսը open status-ով է ու ըստ կանոնների ենթակա է վերադարձի, իհարկե կարող եք անել։ Հենց как раз դրա համար է, հա, որպեսզի ձեր PNR-ը живой մնա, որ դальше կարողանաք իր հետ գործողություն անեք, այսինքն, չգիտեմ, ինչ որ վազվրատ անեք կամ տեղի վերցնեք change անեք եւ այլն, հա։ Այսինքն դա է ապահովում այս սեգմենտը։ Ինչ հարց ունեք էլ, լսում եմ ձեզ։ Այս պահին բոլոր հարցերին պատասխանել ես, ան չկա։ Հարց։ Այսօր վերջին վեբինարն է այս շաբաթվա, մենք մի շաբաթ էլի պլանավորում ենք ինչ-որ մի վեբինարներ, այնպես որ հետևեք հա մեր Facebook-ի էջին, կստати ով որ ոնց որ Facebook-ի էջին չի հետևում, անպայման follow արեք Saber Armenia, տենց էր էջը մեր, այնտեղ ամեն ինչ դնում ենք էլի, մի շաբաթ էլի չէ պլանավորում ենք, կանենք, ուղղակի քանի որ այս ավստրիականի, եւ նաեւ այս շաբաթերի երկու թեմա ենք եւս ունեցել, վազորատները, обязательные элементները եւ дополнительные եւ այսօր ավստրիականի change-երը, նախորդ վեբինարի ժամանակ ասացիք, որ change-երն եք ընդհանրապես ուզում, այո, change-երը պլանավորում ենք, երևի թե մի շաբաթվա մեջ կանենք, ուղղակի ավստրիականին է, ոնց որ մի քիչ հրատապեր իրանք էլ էին ուզում, որ բոլոր ագենտները տեսնեն, տենց որոշեցինք, որ մի հատ առանձին այս թեմայով խոսենք։ Ձեզ մերսի բոլորիդ, շատ ուրախ ենք, որ մասնակցում եք, լսում եք, որտեղ կհամարում ենք, որ չգիտեմ, ֆորմայի մեջ մնալը, այսպես ասած, այս իրավիճակում ամենակարևոր բաներից մեկն է, համար ուրախ եմ, որ դուք եք տենց կարծում ու տենց ակտիվ միանում եք, լսում եք, տենց առողջ եղեք, լավ եղեք, շնորհակալություն, ձեզ բոլորիդ շնորհակալություն, տեսնում եմ, որ ջերմ մերսիներ եք գրում, շատ ուրախ ենք, շատ մերսի։ Okay. Ձեզ էլ մերսի բոլորիդ, մերսի։ Stop անենք recording.